Լրություն դահլիճում հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի նախագահող, հարգելի պատգամավորներ, ես ուզում եի ներկայացնել ընդհանուրեն կարևոր ընթացակարգերը, որոնք մենք անցնելու ենք, որպեսզի ՀԱՊԿ-ը որպես միջազգային անվտանգային կառույց ներգրավի Հայաստանի սուվերեն տարածքի, ինչպես նաև տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար։ Համոզված եմ, որ պատգամավորները այս ընթացակարգի մասին տեղյակ են, բայց քանի որ այս ամբիոնից հնարավորություն կա նաև հանրային լայն շերտերին, այսինքն հասարակությանը ներկայացնել այս գործընթացը, կփորձեմ ավելի մանրամասը խոսել այդ ընթացակարգի մասին։ Իդեպ այսօր մամուլում հայտնվել են տեղեկություններ տարբեր տեսակի, որոնք կարծում եմ շահարկման առարկաներ են, որովհետև հարց էր առաջանում, որ ինչու Հայաստանի Հանրապետությունը չի դիմել ՀԱՊԿ-ի քարտուղարությանը, սա ցույց է տալիս, որ ընթացակարգերի մասին տեղյակ չլինելու պատճառով են հիմնականում այս հարցը քննարկում, որովհետև ՀԱՊԿ-ի կանոնակարգը ասում է, որ նման խնդրի առաջացման դեպքում, այսինքն երկրորդ եւ չորրորդ հոդվածի ընդհանուր իրավիճակի առաջացման դեպքում տվյալ պետության ղեկավարը դիմում է ՀԱՊԿ նախագահող երկրի, այս դեպքում Տաջիկստանի, եւ մենք այդ գործընթացը սկսել ենք, տեղյակ եք, որ այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետը նամակով դիմել է Տաջիկստանի Հանրապետության նախագահին եւ կարող ենք համարել, որ ընդհանուր առմամբ գործընթացը արդեն սկսված է։ Ինչ է հետևելու այս նամակին եւ ինչ գործընթացներ ենք անցնելու։ Նամակը ստանալուց մեկ օրվա ընթացքում նախագահող երկրի ղեկավարի հանձնարարականով մշտական խորհրդի նիստ է հրավիրում։ Գիտեք, որ մշտական խորհրդում պետությունների լիազոր ներկայացուցիչներն են, տարբեր ձևով է այդ ձևակերպումը տալիս լիազոր ներկայացուցիչի եւ դեսպանի մակարդակ կա եւ այլ մակարդակներ կան, բայց շատ կարեւոր է, որ մեկ օրվա ընթացքում մշտական խորհրդի նիստ է տեղի ունենում։ Բացի մշտական խորհրդի նիստից երրորդյա ժամկետում ՀԱՊԿ անդամ երկրների անվտանգության խորհրդի քարտուղարների կոմիտեն, արտաքին գործերի նախարարների կոմիտեն, ինչպես նաև պաշտպանության նախարարների կոմիտեն սկսում են աշխատանքներ իրավիճակը գնահատելու համար։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ եւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը եւ արտգործնախարարը, ինչպես նաեւ ես, որպես անվտանգության խորհրդի քարտուղար, նախնական աշխատանքներ այս ուղղությամբ իրականացնում ենք։ Մենք խոսել ենք մեր Ռուսաստանի գործընկերների հետ, ներկայացրել ենք իրավիճակը, նաեւ արտգործնախարարը եւ պաշտպանության նախարարը խոսել են ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի հետ եւ կարող ենք ասել նախնական արդեն նախապատրաստական աշխատանքները սկսել ենք, որպեսզի երրորդյա ժամանակում մեր կոմիտեները կարողանան ընդհանուր իրավիճակի վերաբերյալ գնահատական տան։ Ուզում եմ նաև նշել, որ կոմիտեները կարող են ներգրավել ՀԱՊԿ կառույցի այլ խորհուրդներ կամ կառուցակարգում գտնվող տարբեր կոմիտեներ կամ ինստիտուտներ, որոնք կարող են օգնել ընդհանուր իրավիճակը գնահատելու համար։ Երրորդյա ժամկետում կոմիտեները ընդհանուր գնահատական կտան իրավիճակին եւ ըստ այդ գնահատականի ՀԱՊ խորհրդի նիստ կհրավիրի։ Ուզում եմ նշել, որ ՀԱՊ խորհրդի նիստը պարտադիր չի,
Եթե այս երեք կոմիտեները եզրակացություններ են ներկայացում եւ իրավիճակի որոշակի լուծումներ են լինում, կարող է եւ ՀԱՊ խորհրդի նիստ չկայանալ, բայց եթե իրավիճակը այնպես զարգանա, որ անհրաժեշտություն լինի, ապա ՀԱՊ խորհրդի նիստ էլ կկայանա։ Ուզում եմ նշել, որ ՀԱՊ խորհրդի նիստում են գտնվում ՀԱՊ անդամ երկրների ղեկավարները, մնացած բոլոր երկրների դեպքում նախագահներն են, մեր դեպքում վարչապետը, եւ ընդհանուր իրավիճակի հետ կապված որոշումներ են կայացնելու։ Իդեպ իրավիճակի հետ կապված նաեւ տեղյակ եք, որ մենք հղում ենք կատարել 2010 թվականի դեկտեմբերի 10-ին ընդունված ճգնաժամային իրավիճակների արձագանքման մեխանիզմը գործարկելու մասին։ Իդեպ այս մեխանիզմում նկարագրված բոլոր, այսպես ասած, հնարավոր սցենարները կամ սցենարների մի մասը համապատասխանում է մեր իրավիճակին եւ այս առումով մենք նաեւ հղում կատարելով այս փաստաթղթին կարողանում ենք շատ ինտենսիվ աշխատանքներ կատարել կատարված եզրակացությունների հիման վրա մենք կփորձենք նաեւ ըստ իրավիճակի զարգացման նաև գնահատականներ տալ, բայց շատ կարևոր է, որ ՀԱՊԿ-ը որպես միջազգային կառույց պարտավորություն ունի մեզ ռազմական օգնություն ցուցաբերելու։ Ինչպես վարչապետը նշեց, մենք ռազմաքաղաքական լուծման կողմնակից ենք, մենք բոլոր մեր գործիքները կիրառելու ենք, որպեսզի ռազմաքաղաքական լուծում տանք տվյալ իրավիճակին, ներողություն եմ խնդրում, քաղաքական դիվանագիտական լուծումներ տանք իրավիճակին, բայց եթե լինեն անհրաժեշտություն, ապա մենք կգործարկենք նաև անվտանգության համակարգի այլ մեխանիզմներ, որպեսզի վերականգնենք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ սուվերենությունը։ Սա է, շնորհակալություն։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Իսկ մենք շարունակում ենք մտքերի փոխանակությունը։ Հաջորդ գրանցված պատգամավորը Աննա Գրիգորյան, համեցեք։ Հարգելի գործընկերներ, անկեղծ ասած ես կուզենայի, որպեսզի նիստը փակ լիներ, որպեսզի մենք կարողանայինք բազմաթիվ հարցեր հնչեցնել եւ ըստ էության ստանայինք առարկայական պատասխաններ, բայց մեծ հաշվով նիստը հասկանում ենք, որ բաց են։ Ես կարծում եմ, որ իսկապես մենք գտնվում ենք ճգնաժամային իրավիճակում եւ մեծ հաշվով ներկայացվեց, թե ինչ գործիքակազմ է կիրառվում ճգնաժամից դուրս գալու համար։ Իհարկե կոչեր լսվում են, որ այժմ մեղավորներ փնտրելու ժամանակը չի, բայց հարգելի գործընկերներ, եկեք հասկանանք մենք առհասարակ ինչ ենք արել։ Անվտանգության խորհրդի քարտուղարն ասում է, այս միջադեպ, այս իրադարձությունները հնարավոր են եղել, որովհետև կահավորված առաջնագիծ չենք ունեցել։ Իսկ կարելի է հասկանալ այս 6 ամիսների ընթացքում այդ ինչպես է հնարավոր եղել, որ մենք կահավորված առաջնագիծ չենք ունեցել հատկապես նման կարևոր հատվածներում։ Մենք հասկանում ենք, որ իշխանասարը սովորական մի բլուր չէր, ինչպես ոմանք են փորձում նշել, այն ստրատեգիական կարևորության կետ էր եւ մենք պարտավոր էինք անվտանգությունն այդ հատվածում ապահովել։ Ես իրականում չեմ հասկանում, երբ մեր տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգություն է տեղի ունենում զինված ադրբեջանցիների կողմից, մենք ինչ ենք բանակցում այդ մարդկանց հետ, մենք ինչ ենք բանակցում, ես կուզենայի նաև հստակ ասվել, մենք որևէ նախապայման, նրանց կողմից որևէ նախապայման դրվել է, թե չի դրվել, և այդ պատճառով ես կուզենայի, որ նիստը փակ լիներ և մենք համապատասխան հետևություններն անեինք։ Պարոն Քոչարյան, խոսում եք, որ չպետք է մեծատերորի ենթարկել ժողովրդին, ես ձեզ հետ համաձայն եմ։ Եվ այսօր էլ միասնականության մեծ հաշվով կոչեր են հնչում, եւ դուք հենց այս ամբիոնից խոսում եք Սյունիքի համայնքապետերի վերաբերյալ։ Դուք գիտեք Սյունիքի համայնքապետերն առհասարակ ինչով են զբաղված եղել, ինչպես պատերազմի ժամանակ, այնպես էլ պատերազմից հետո։
Դուք տեղյակ եք, չէ՞։ Գոնե դա հաշվի առնելով ես ես կխնդրեի փոքր-ինչ ավելի համեստ ձևակերպումներով հանդես գալ։ Ինձ համար ակնհայտ է, որ նման իրավիճակները շարունակական են լինելու, քանի դեռ այս իշխանությունն է մեր ղեկավարությունը։ Շնորհակալություն։ Լրություն դահլիճում։ Միքայել Մելքումյան, համեցեք, պարոն Մելքումյան։ Լրություն դահլիճում։ Լրություն դահլիճում։ Սիրելի հայրենակիցներ, գործընկերներ, այս քննարկումը իհարկե լավ ուրիշ չի, որ այսպիսի քննարկում ենք մենք ունենում, Աստված չանի, որ ամիսը մի անգամ կամ երկու անգամ մենք այսպիսի քննարկումների մեջ լինենք, իհարկե բոլորիս նպատակը արմատապես հարցին լուծում տալն է։ Հիմա ես այսպես եմ ասում, որևէ մեկը կարող է ասի, թե մեր հանրապետության տարածքը քանի քառակուսի կիլոմետր է։ Շատ բարդ է այս հարցին պատասխանել։ Ես ինքս մեծացել եմ գիտնական աշխարհագրագետի ընտանիքում, որտեղ դպրոցական հասակից ամենատարբեր քարտեզներն են եղել տանը, եւ մանրակրկիտ այդ քարտեզները պահպանված են, նայում եմ եւ գիտեմ այդ խորհրդային տարիների խորհրդային Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանները որտեղից են սկսվում, որտեղ են վերջանում, ինչքան էլ դեմարկացիա, դելիմիտացիա չի եղել։ Բայց ես ուզում եմ հետեւյալը ասեմ։ Մեր պետությունը իսկապես այնքան թուլացել է, որ մենք ամեն օր կարող է հանդիպենք այսինչ գործընթացների։ Եվ ես ուզում եմ իշխանության ներկայացուցիչների կողմից այդպես էլ չլսեցի հստակ է այն խնդիրը, որ իրենք կարող են այս հարցերը եւ նմանատիպ սպասվող հարցերին լուծում տալ, թե հստակ չի։ Թե կարող է ելի մի օր գա եւ ռազմաքաղաքական դիվանագիտությունը այս անգամ վերջանա եւ հետո ասենք այսքան օրյա պատերազմ եղավ, արդեն մեր տարածքներն ենք տալիս։ Չնայած բացարձակ տարբերություն չկա ինձ համար Արցախի տարածքնա, թե Հայաստանի Հանրապետության տարածքնա։ Սա մեր հայրենիքն է։ Եվ եթե մենք ուզում ենք հաշտվենք հայրենիքի կորստի հետ, դրա մասին պետք է ասել, պետք է վեր կենալ, սրա մասին ասել, մեր մոտ չի ստացվում։ Մենք չենք կարողանում մեր հայրենիքի սահմանների անձեռնմխելիությունը պահել, եւ դա չի ստացվում, դրան պետք է հետեւի ինչ որ քայլեր։ Հիմա ես այսպես եմ մտածում, քանի որ ընդդիմության շարժումը ուրեմն գնաց սահմանադրական ճանապարհով, սահմանադրական կարգի տապալման ճանապարհով չգնաց, մնացել է 30 քանի օր, 36 թե 7, թե ինչքան, մինչև հունիսի 20-ը, գոնե այստեղից պետքա վեր կենակ ասեք, որ մինչև հունիսի 20-ը մենք որոշակի երաշխիք կարող ենք տանք, որ որևէ բան չի լինելու, որևէ հայրենազրկում չի շարունակվելու, որտեղ հույս ունենանք, որ հունիսի 20-ից հետո անպայման պետք է իշխանափոխությունը լինի, դա կլինի շատ ողջամիտ, դա կլինի շատ բնականon, որտեղ այս խնդիրը անընդհատ օրոմեջ կարող է ի հայտ գա։ Ինչ վերաբերում է ուրեմն Սև լճին, Սև լիճը 2 քառակուսի կիլոմետր է, գտնվում է 2645 մետր բարձրության վրա, իշխանասարը 3700 ամենաբարձր կետը։ Պատկերացնում ենք այդ բարձրության վրա, եթե մենք այդպիսի բարձունքներ զիջենք եւ նրա այսպես դիտա դիապազոնը ինչքան մեծ է, նույն բանը այստեղ նստած են իմ գործընկերները Շաքե Իսայանը, Իվետա Տոնոյանը, Արծում Ծառուկյանը, որոնց հետ մենք Արման Աբովյանը գալիս էինք Շուռնուղից եւ Սիսիանում մենք տեսանք եւ սկզբից իշխանասար եւ Ծաղուկ լեռ։ Երևի 20 անգամ ասել են, որ ձյունը գնալուց հետո, հենց որ ձյունը գնա, Ծաղուկ լեռից գալու են, որտեվ այդ հատվածում, այդ դիրքից միջև Երևան, Սիսիան, Գորիս ավտոմայրուղի միջպետական ընդամենը 10.5 կիլոմետր է եւ ընդեղից այդ մայրուղին ուրեմն հարվածի տակ է լինելու նույնը այդ հատվածն է որը ամենանեղ հատվածն է միջև Նախեջևանի իհարկե այդ ոտնձգությունները լինելու են այո ես նորից վերահաստատում եմ որ ռուսական ուրեմն 102-րդ ռազմաբազայի համապատասխան ստորաբաժանումների արկայությունը Սիսիանում եւ Մեղրիում եւ Հայաստանում ընդհանրապես ապահովում են նվազագույն ռիսկեր Բայց եթե սա դառնա սովորություն, Ադրբեջանը փորձում է, էլի, ասում եմ, մի հատ մտնեմ։ 102-րդ ռազմաբազան կա, թող լինի, բայց փորձում եմ, էլի։ Եվ եթե դա դառնա սովորություն, մենք ընդամենը մեղմ դիվանագիտության փորձենք կանխարգելենք, շատ մեղմ ընդամենը հայտարարություններ անենք եւ այլն։ Հիմա ուզում եմ սպասեմ, տեսնեմ, այդ որ այդքան դիմել են եւ այլն։ Արդյունքում մենք ինչ ենք ունենում։ Ի վերջո, մենք պետքա կարողանանք
ձևավորենք նորմալ իշխանություն, որպեսզի կարողանանք մեր պետության եւ մեր ազգային դիմադրողականությունը բարձրացնենք։ Այսպես մենք չգիտեմ ուր ենք գնում, Վարդենիսի գյուղերի հետ կապված ցույց տվեցի Թաքուի Թովմասյանին, ժամանակ չկա, երևի դուք ելույթ կունենաք։ Կարծում եմ ճիշտ չի կասկածի տակ դնել մեր գործընկերների ՀԱՊԿ-ի եւ Ռուսաստանի գործողությունները, պարոն Մելքումյան։ Ձեր խոսքի մեջ, ձեր խոսքից դա էր բխում, որ դուք կասկածի տակ եք դնում։ Շնորհակալություն։ Իշխանությունը ամեն ինչ արել է։ Կհավաքվենք իշխանության հարցը քննարկելու, այսօր այդ օրը չի։ Իվետա Տոնոյան, խնդրեմ։ Հարգելի խորհրդարան, սիրելի հայրենակիցներ, այն որ Սյունիքում իրավիճակը, նաև Գեղարքունիքում իրավիճակը պայթյունավտանգ է, ճգնաժամային է, սրա մասին արդեն խոսվեց։ Ընդ որում սրա մասին խոսում են ոչ միայն խորհրդարանականները, այլ նաև գործող իշխանությունների ներկայացուցիչները վարչապետի պաշտոնակատարի գլխավորությամբ։ Այն որ բոլորս հավասարապես մտահոգված ու անհանգստացած ենք Սյունիքի ու Գեղարքունիքի անվտանգությամբ, կարծում եմ որևէ մեկը կասկածի տակ առնել չի կարող։ Այն որ Ադրբեջանը պետք է դուրս շպրտվի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից, դրանում եւս երկրորդ կարծիք լինել չի կարող։ Այն, որ մենք դեռևս ամիսներ առաջ անհանգստացած էինք Սյունիքի ու Գեղարքունիքի անվտանգությամբ ու խոսում էինք, որ կա կոնկրետ անվտանգության սպառնալիք կախված այս մարզերի գլխին, ի պատասխան հնչում էին թեզեր, թե Սյունիքը անվտանգ է։ Կարծում եմ, մեր խնդիրները սկսվել ու շարունակում են հենց այստեղից։ Սակայն արդյոք այսօր խորհրդարանական ընդդիմությունը կամ արտախորհրդարանական ընդդիմությունը օբյեկտիվ իրավունք չունի իր մտահոգությունն ու անհանգստությունը բարձրաձայնելու։ Մասնավորապես արդյոք անգամ այս պահին, երբ քիչ առաջ մենք այստեղ լսեցինք իշխանության տարբեր ներկայացուցիչների ելույթներ, արդյոք ներկայացվեց ամբողջ իրականությունը։ Ես հասկանում եմ, որ կան հարցեր, որ միգուցե անվտանգության նկատառումներով նպատակահարմարությունը չկա բաց ֆորմատով քննարկելու։ Բայց եթե կա նման խնդիր, եկեք շարունակենք փակ ռեժիմով խնդիրը քննարկել։ Կներեք, որ թերահավատորեն եմ վերաբերում հնչած ինչ-ինչ կարծիքներին, դրա օբյեկտիվ պատճառը ունեմ։ Հնչում են տեսակետներ, թե իրավիճակը ճգնաժամային է, պայթյունավտանգ է, փոխվարչապետը հայտարարում է, որ մենք պետք է պատրաստ լինենք ավելի վտանգավոր սցենարների, սրանք գնահատականներ են, որ չեն հնչել անգամ 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ մենք կորցրեցինք Արցախը, երբ ունեցանք հազարավոր զոհեր, տասնյակ հազարավոր վիրավորներ։ Հիմա հնչում են ինչ-որ այսպես մեկնաբանություններ, որոնք անկեղծորեն առկա մտահոգությունը չեն փարատում։ Մենք խոսում ենք այս մասին, որովհետև 44 օր շարունակ տեսանք, թե իշխանության տված տեղեկատվության եւ հետագայում դրա իրականությանը համապատասխանության չափաբաժինը որքան փոքր է։ Եվ մայիսի 12-ին էլ մենք ականատես եղանք, որ իշխանության տարբեր ներկայացուցիչներ հետևողականորեն հերքում էին լրատվամիջոցների, Սյունիքի Գեղարքունիքի մարզերի ներկայացուցիչների այն մտահոգությունները, որ Գեղարքունիքի մարզում կա առաջխաղացում ադրբեջանական զինուժի, որ Սյունիքի մարզում 3.5 կիլոմետր կա առաջխաղացում, սակայն իշխանության ներկայացուցիչները հետևողականորեն հերքում էին եւ տարբեր վիրավորական գնահատականներ էին հնչեցնում այդ մտահոգությունները բարձրաձայնողների մասին։ Եվ այս ամեն ինչը ես այս պահին չեմ ասում ոչ չարախնդությամբ, ոչ հեգնանքով, որովհետև վստահ եմ, որ բոլորս հավասարապես մտահոգված ենք մեր սահմանների անվտանգությամբ։ Բոլորս հասկանում ենք, որ հայրենիք ենք կորցնում։ Բոլորս հասկանում ենք, որ Ադրբեջանի ախորժակը բացվել է, որ Արցախը մարսելուց հետո հիմա էլ Հայաստանի ախորժակ ունի։ Եվ այս համատեքստում իմ համար երիցս տարօրինակ է, որ Սյունիքի Գեղարքունիքի անվտանգության խնդիրներին նվիրված անվտանգության խորհրդի նիստում վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարը անդրադարձ է անում ներքաղաքական թեմաներին, հետո երկրորդ նիստում, քիչ առաջ նաև այս ամբիոնից։ Իմ համար կներեք տարօրինակ է, որ իշխանությունը օրհասական այս պահին քննարկում է ներքաղաքական օրակարգ, այն դեպքում, երբ դա վերջին հարցն է, որ պետք է մտահոգեր։ Եվ այն դեպքում, երբ զոհասեղանին դրված է Հայաստանի ճակատագիրը։ Շնորհակալություն։ Քագոյ Թովմասյան, համեցեք։
Շնորհակալություն։ Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, պատմական ծանր ժամանակներ ենք ապրում իսկապես։ Իմ ծննդավայրը կոնկրետ վտանգի տակ է։ Եվ երբ որ ես 2 շաբաթ առաջ ազգային ժողովում հարց էի բարձրացնում մեր սահմանների կահավորման մասին, ստացա վարչապետից հեգնական պատասխան, թե ինչ որ պետք է արվում է եւ լավ է, որ դու եւ ադրբեջանցիները չեք տեսնում։ Եվ հիմա լավ է, որ ադրբեջանցիները արդեն ուրիշ բաներ են տեսնում։ Եվ ես ուզում եմ ընդհանրապես այսօր խոսել միասնականությունից։ Ելույթներ շատ հնչեցին, եկեք լինենք միասնական։ Ում հետ միասնական լինենք։ Միասնական լինենք, որ դուք շարունակում եք այս օրերին, երբ որ իմ հայրենիքը մի քանի կիլոմետրով էլի է փոքրացել, Ադրբեջանը առաջ է եկել, դուք շարունակում եք հայտարարություններ տարածել, թե падգամավորի տված հարցի արդյունքում ադրբեջանցիները հարձակվեցին։ Լուրջ եք ասում։ Այս ինչ դիսկուրս է ընդհանրապես։ Դուք հասկանում եք ուր ենք գնում, դուք հասկանում եք մեր երկրի հետ ինչ է կատարվում։ Եվ ինչպես կարելի է այսօրվա երկխոսությունը ընդհանրապես ծավալել այս տիրույթում։ Մենք եթե որևէ բան ունենք խոսելու այսօր, դա միջազգային հանրության հետ խոսելն է, բանակցությունների միջոցով, որ ազերիները հետ գնան։ Ու վայրն է նա, որ հանկարծ մենք կարողացանք թույլ տալ, որ Ադրբեջանը մարսի այսօրվա ոտնձգությունը Հայաստանի Հանրապետության սուվերեն պետության նկատմամբ։ Եթե սա մարսեցին, շատ ավելի վատ է լինելու։ Եվ ես ուզում եմ նաև անդրադառնալ պաշտոնական ստերին եւ խնդրել, պարտադրել, հորդորել բոլորին, երբ որ որևէ բան է կատարվում, խնդրում եմ հարգելիներս, մի ստեք։ Մարդիկ տեսնում են, ադրբեջանցիները գալիս են, ոտքերով, քայլելով գալիս են, մարդիկ անզեն աչքով տեսնում են։ Միացնում են հեռուստացույցը, համացանցում նայում են տեղեկություններ, պաշտոնապես հերքում են։ Մոլորյալներ են, չգիտեմ ովքեր են, չկա այդպիսի բան։ Ինչու ենք խափում։ Եղած փաստերը ինչու ենք խափում։ Ասվել է։ Մարզպետները ասել են, որ չի եղել նման բան Հայաստանի մի խանգարեք ինձ։ Մի խանգարեք։ Դուք եք ստում, եւ ես փաստերով ասում եմ, որ ստել են։ Ասել են, որ չի եղել խախտում։ Մինչև վարչապետի անվտանգության խորհրդի նիստի ժամանակ արած հայտարարությունը հերքվել է, որ Հայաստանի Հանրապետության տարածք են մտել։ Եվ մյուս անգամ չխանգարեք, երբ որ ես խոսում եմ։ Խնդրում եմ իմ ժամանակը հաշվի կառնեք։ Ես ուզում եմ նաև ահազանգել, որ կոնկրետ Գեղարքունիքի մարզում մենք չունենք ռուսական որևէ ներկայացվածություն եւ կոնկրետ կուտ համայնքից ունեմ ահազանգ, որ քաղաքացիները անզեն կանգնած են եղել եւ նայել են, թե ինչպես են ադրբեջանցիները մտնում հայկական տարածք։ Նրանց խնդրանքն է, որ ես բարձրաձայնում եմ, գոնե հովիվներին տրամադրենք զենքեր, որպեսզի ինքնապաշտպանվեն։ Մարդիկ չեն կարողանում իրենց անասունները ապահով արածեցնել։ Իհարկե, նրանք որևէ մեկը համարձակության խնդրեմ չունի եւ ասում են մենք առանց զենքի էլ այստեղ մենք կպտտվենք եւ չենք թողելու, որ գոնե գան մեզ այնքան մոտ, որ վտանգը ավելի մեծ լինի, բայց կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է տեր կանգնել Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու։ Եվ մյուս հարցը Այնուամենայնիվ, ինձ համար տարակուսելի է ուժայինների գործողությունները։ Գլխավոր դատախազությունը առաջին օրվանից հայտարարեց, որ սահմանախախտման դեպքերը քրյա իրավական բնույթի գնահատականի կարժանանան։ Եվ այդ արժանացած գնահատականը դեռ մենք չենք տեսնում։ Ես ավելին էի սպասում, որովհետև Հայաստանի Հանրապետությունը սուվերեն պետություն է եւ նրա սահմանի նկատմամբ ցակացած ոտնձգություն պետք է արժանանա կոշտ իրավական գնահատականի։ Իրավական։ Եվ այս ֆոնին ուզում եմ անդրադառնալ նաև քաղաքական ուժերի գործողություններին։ Մարդիկ քարոզարշավ են անում, գնացել ընտրել են իրենց համար ապահով մարզեր, քարոզչություն են անում։ Ես կարծում եմ, որ սա քաղաքական անպատասխանատվություն է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու նկատմամբ։ Մենք այսօր կանգնած ենք իսկապես մեր հայրենիքի կորստի վտանգի առջև։ Չեմ ուզում գույները խտացնել, բայց այնուամենայնիվ սա է փաստը։ Եվ ինչ է ստացվում, որ քաղաքական ուժերը զբաղվում են իրենց ապագան կերտելով։ Եվ վերջում ես խնդրեցի մի քանի վայրկյան ավելացնել, որովհետև ինձ խանգարել էին։ Եվ վերջում մի հարց, այնուամենայնիվ, որ հույս ունեի, որ կառավարությունը արձագանքների ժամանակ կասի, ինձ հետաքրքիր է կոնկրետ Գեղարքունիքի մարզով ով է բանակցում, ինչ է բանակցում եւ ինչու են ադրբեջանցիները առաջխաղացում ապահովում, ինչն է խնդիրը, ինչ նպատակ ունեն եւ ինչ պահանջներ են դրվել մեր առջեւ։ Սա հարց է, որ այսօր ծառացած է եւ այսօր հետաքրքրում է Գեղարքունիքի մարզի ցանկացած բնակչի։ Շնորհակալություն։ Արտահերտ ելույթով հանդես կգամ ես։
Տենց հա լսում, մտածում եմ, ասեմ, չասեմ, խոսեմ, չխոսեմ։ Անկեղծ ասած, այնց ափսոսանք, մոտս այնց բանա, խորհրդի նիստի ժամանակ քննարկում ենք ու գիտեք, ինչ տպավորություն կար, որ հավաքվում ենք, միասնականություն ցույց տանք։ Հավաքվում ենք ցույց տանք, որ տարբերություն չկա, մեր սանտիմետր այդ հողը քննելու հարց չի էդի։ Եկել ենք, նստել ենք ստեղ, առաջից ելույթից սկսած քաղաքական շարժումներ, քարոզ արշավը բերե դրել ենք ստեղ, պաշտպանվում ենք, իբր շունիկն ենք պահում, արա, այս պահեցինք բան ու զբաղվում ենք քարոզչությունով։ Գալիս է падգամավորը կանգնում է ստեղ, տիկին Գրիգորյան, ասում է Սյունիքից բանը երևում է, Սիսյանը երևում է, Գորիսը երևում է, ես երևում է, լուրջ վստահ եք, որ երևում է, ինչ եք դες բաներ գալիս ստեղ խոսում։ Կամ Տիկին Թոմասյանը գալիս ասում է, բան եք անում, ունչա, սուտ տեղեկություն եք ասում, են տեղեկությունն եք ասում, են տեղեկությունն ենք ասում, միշտ ձեր լավատեղյակ աղբյուրները, ճակերտավոր, ճիշտը ասում են, մի անհանգստացեք։ Այսօր պետքա բոլորին անհանգստացնի այն փաստը, որ փոխանակ թե պատերազմի օրից սկսած, փոխանակ թշնամու ուղղությամբ ձեր կրակոցները լինի, ներքին իշխանության Հայաստանի Հանրապետության ընտրված իշխանության ուղղությամբ է կրակոցները եղել։ Եթե այդ փողը, որը ծախսվում է այսօրվա իշխանության վրա, կեղծ շպրտելու համար ծախսեիք պատերազմի ժամանակ Ադրբեջանի վրա ու հիմա էլ ծախսեիք, մենք շատ ավելի լավ արդյունքների կհասնեինք։ Կամ падգամավորը Սյունիքից եկի ասում է, այդ ոնց մտան կրակեց, չկրակեց։ Իսկ դուք ինչ գիտեք, որ իրանց նպատակը այն չէր, որ մենք հենց կրակենք ու դա դառնա ավելի լայնամասշտաբ մի գործողություն։ Թե կարելի է ձեռի հետ մի գործից մյուս գործը հնդածս մի հատ վերնագիր կարդալ ու գալ ստե ելույթ ունենալ, որ գալը չկա ստանալ, որ ես ելույթ եմ ունենում, կարող է ինձ էլ ցուցակ վերցնեք։ Խի կարող է այդ ամեն ինչը չենք հասկանում կամ չենք տեսնում։ Միասնականության մասին եք խոսում ստեղ, եկեք միասնական լինենք։ Մեր նավը փոթորիկի մեջով է անցնում։ Ով ուզում է ալներ երկրի ղեկավար, փոթորիկա, տարածաշրջանային, համաշխարհային մեծ փոթորիկա, Իսրայելում, չգիտեմ, Միջին Արևելքում, բոլոր տեղերում փոթորիկա։ Պետք է հավաքվենք, կպնենք իրար, այս մեր նավը պահենք ու գնանք առաջ։ Պահենք ու գնանք առաջ, գամ նստեմ հերթով բոլորի այդ ելույթ, այդ խրոխտ ելույթ ունեցողների մասին պատմեմ, թե ով ինչ, որ ժամանակ ինչ էր խոսում, ոնց էր լռում գլուխը կախ, ոնց էր դողդողում իշխանության ներկայացուցիչների զանգերի ակնկալիքներից, թե հիմա ոնց է իր կյանքը փորձում դասավորել, որպեսզի արևի տակ իր տեղը գտնի։ Վերջացրեք այս ամեն ինչը։ Բանի վրա Սեղանի վրա դրվածը ոչ թե ձեր նեղ անձնական կամ որևիցե մի նախկին կորած եւ որևիցե մեկին պետք չեկող քաղաքական գործի քաղաքական ապագան կամ քրեական գործից խուսափելու հնարավորությունը այլ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Միասնականության կոչ եք անում, եկել ենք հավաքվել ենք միասնական հայտարարություն ընդունելու։ Եկեք այդ տրամաբանության մեջ շարժվենք, խնդրում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Լրություն դահլիճում, լրություն դահլիճում, լրություն դահլիճում, իրանք լրություն դահլիճում մտովի իրանք Արցախը վաղուց հանձնել են, լրություն դահլիճում, լրություն, բոլորը ամեն ինչ շատ լավ գիտեն։ Շաքե Իսայան, համեցեք, խնդրում եմ։ Լրություն դահլիճում, խնդրեմ Շաքե Իսայան։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, եթե կարելի է ելույթ ունենամ։ Այն ինչ հիմա կատարվում է եւ ինչից դուք այսքան ապշած եւ նոր միայն փորձում եք ռազմաքաղաքական խողովակներով դեմն առնել, բոլորովին նոր չէ։ Սյունիքի կամ Գեղարքունիքի որևէ բնակիչ, ով սահմանամերձ հատվածում հանդիպել էր նոյեմբերի 9-ից հետո ադրբեջանցի զինվորականների, հստակ գիտեր, որ ձնհալից հետո նրանք վերադառնալու են։ Իդեպ այս պահին էլ շատ բարձունքներում դեռ ձնհալը չի էլ ավարտվել։ Մինչդեռ երբ ես եւ իմ գործընկերները նոյեմբերի 9-ից հետո բարձրաձայնում էինք,
որ ձնհալից հետո ադրբեջանցիները անպայման փորձելու են նոր բարձունքներ վերցնել, քանի որ իրենց GPS-ները այդ բարձունքներն էլ են ճանաչում որպես ադրբեջանական տարածքներ, դուք այնքան եք խորացել ձեր քաղաքական դավադրության տեսության մեջ, որ մեզ, մեր խմբակցությանը մեղադրում էիք նրանում, որ մենք չենք ուզում, որպեսզի Սյունիքն ու Գեղարքունիքը անվտանգ լինեն։ Իսկ ձեր խմբակցության սյունեցի պատգամավորներից մեկը մասնավոր զրույցում ինձ որակեց որպես խիստ էմոցիոնալ, ով գույները խտացնում է։ Պատերազմի ավարտից 6 ամիս անց ցավոք կարող ենք ֆիքսել, որ նոյեմբերի 9-ից հետո շրջանառվող Սյունիքն անվտանգ է թեզը, փաստորեն նույնն էր, ինչ մեր սեփական կետից ենք բանակցում թեզը եւ կամ նոր պատերազմ, նոր տարածքներ թեզը։ Թե պոպուլիզմով ներծծված այս արտահայտությունները ինչ արժեցան մեզ, ուղակի կլռեմ, բոլորս գիտենք սրա պատասխանը։ Ամեն ինչին նայենք սառը գլխով, չոր փաստերով։ Հայտարարվել էր, որ Զանգելանի եւ Կուբաթլուի նոյեմբերի 9-ի դրությամբ մեր վերահսկողության տակ եղած հատվածները թշնամու հանձնելու որոշմամբ ոչ թե Սյունիքի համար սպառնալիք է ստեղծվել, այլ ապահովվել ու երաշխավորվել է Սյունիքի անվտանգությունը։ Չոր փաստն այն է, որ արդեն հրադադարի մասին հայտարարությունից հետո մենք հին թաղեր ու խծաբերդ ենք կորցնում փաստացի մարտական գործողությունների հետևանքով եւ ունենում 60 գերի։ Չոր փաստն այն է, որ պատերազմի ավարտից հետո հրապարակեցիք մի ճանապարհային քարտեզ, որով ժողովրդից 6 ամիս ժամանակ էր խնդրվում, որպեսզի իրավիճակը կայունացնեք, բայց ինչպես տեսնում ենք, հակառակը ել ավելի է խորանում ճգնաժամը։ Չոր փաստն այն է, որ այդ նույն ճանապարհային քարտեզով խոստանում էիք 6 ամսում ամբողջությամբ ավարտել գերիների վերադարձի հարցն ու Լեռնային Ղարաբաղի հետագա կարգավիճակի հարցով Ադրբեջանին բանակցությունների սեղանին վերադարձնել։ Այնինչ 6 ամսում միակ բանը, որ արել եք, Հայաստանի համար ստեղծել եք անվտանգային նորանոր մարտահրավերներ։ Էլ չասենք, որ ձեր իշխանությունը իսկապես չարաշահել է քաղաքացու հավատը եւ այսօր պաշտոնական խոսքի նկատմամբ կա 0 վստահություն, այդ թվում ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորների, եւ դա հաստատ քաղաքացու մեղքը չէ։ Այսօր ասում եք, որ կոորդինատներով եւ խորհրդային քարտեզներով աներկբա է, որ այդ տարածքները հայկական են։ Այսինքն ուզում եք ասել, օրինակ, Շուրնուխը երկբա էր։ Ինչու՞մն է կայանում ձեր ընտրովի մոտեցումը որևէ տարածքի հայկականության վերաբերյալ։ Կամ արդեն իսկ ձևավորված եռակողմ աշխատանքային խմբում հայաստանյան կողմը այս հարցը ի սկզբանե գիտակցելով դրել է քննարկման սեղանին, թե այնտեղ էլ եք ապավինել Ադրբեջանի կառուցողական քաղաքականությանը։ Մենք չգիտենք հայաստանյան կողմը որևէ հարթակում, որևէ անձի շուրթերով կարողանում է բարձրաձայնել, չեմ էլ ասում պնդել այն մասին, որ մեզ համար անվտանգության գոտին կենսական նշանակություն ունի, որ միայն անվտանգության գոտին թույլ կտա երաշխավորել սահմանամերձ համայնքի բնակչի ֆիզիկական անձեռմխելիությունը։ Իսկապես, եթե ոչ, ապա ձեզ մոտ հարց չի առաջանում, դուք որպես իշխանություն, ինչով եք զբաղված, ինչպես եք դուք պաշտպանում Հայաստանի շահը եւ առհասարակ ստացվում է դա ձեզ մոտ, թե ոչ։ Իդեպ, վերջերս շատ եք խոսում ապագայից, հիմա ավարտեմ։ Երբ ասում եք ապագա կա, առնվազն ենթագիտակցորեն ընդունում եք, որ այդ նույն ապագան վտանգի տակ է դրված, եւ այն դրված է ձեր թեթև ձեռքով։ Եվ այո, փոքր-ինչ վախենալու է հնչում ձեր այդ ապագական, որովհետև վերջին 3 տարում դուք ինչ ասել եք, հակառակն է դուրս եկել։ Շնորհակալություն, Ռուբեն Ռուբինյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, Ադրբեջանը ապօրինի կերպով խախտելով միջազգային իրավունքը ներս է մտել, այսինքն զորամիավորում ադրբեջանական ներս է մտել Հայաստանի Հանրապետության սահմանից ներս եւ ռազմաքաղաքական իրավիճակը գնահատելուց հետո Հայաստանի Հանրապետության կառավարությունը դիմել է պատշաճ գործողությունների, որոնք ընթացքի մեջ են եւ վարչապետը եւ անվտանգության խորհրդի քարտուղարը ներկայացրեցին իրավիճակը։ Մոտեցումը հստակ է, որ Հայաստանի սահմաններից ներս անցումը անընդունելի է եւ ադրբեջանական զորամիավորումը կամ զորամիավորումները պիտի անհապաղ դուրս գան Հայաստանի Հանրապետության տարածքից։ Սրան հասնելու համար մենք առայժմ դիմում ենք քաղաքադիվանագիտական մեթոդների, բայց պատրաստ ենք
այլ սցենարների եւս։ Բայց կարևոր է նաեւ թե ինչ ժամանակաշրջանում է տեղի ունենում այս ամենը։ Այս ամենը տեղի է ունենում ազգային ժողովի արձակումից 2-3 օր անց հայտարարված ընտրությունների նաեւ համատեքստում։ Եվ քանի որ արդեն խոսվեց արտաքին համատեքստից, ես կուզեի խոսել ներքին համատեքստից։ Սիրելի գործընկերներ, ես կարծում եմ պարզ տրամաբանությունը եւ նույնիսկ պարզ ինքնապահպանման բնաստ։ Երբ որ թշնամին քո դեմ թշնամական գործողություն է իրականացնում եւ դու դրա արդյունքում մեղադրում ես ոչ թե թշնամուն, այլ քո կառավարությանը, դու թույլատնում ես քո իսկ ներքին դիմադրողականությունը, որովհետեւ ադրբեջանցու աչքում չկա Միքայել Մելքումյան եւ Ռուբեն Ռուբինյան։ Չկա ուղղակի։ Սյունիքը, Գեղարքունիքը հավասարապես եւ Ռուբեն Ռուբինյանի հայրենիքն են եւ Միքայել Մելքումյանի հայրենիքն են։ Եվ ապօրինի ներխուժում է տեղի ունեցել եւ Միքայել Մելքումյանի հայրենիք եւ Ռուբեն Ռուբինյանի հայրենիք, որը նույնն է։ Եվ սա պարզագույն տրամաբանություն է եւ ես կարծում եմ, որ մեր քաղաքական դաշտի բոլոր քաղաքական ուժերը պիտի ի վերջո մի լրելիային կոնսենսուս ձևավորեն, որ արտաքին որևէ ագրեսիվ գործողության դեպքում ներքին քաղաքականությունը ուղղակի պիտի մեռնի այդ ժամանակաշրջանում, հասկանում եք։ Ես վերհիշում եմ, հիմա մենք լավ նիստ ենք հրավիրել Բարգավաճ Հայաստանի նախաձեռնությամբ։ Նիստի թեման է հետևյալը. Սահմանամերձ գոտիներում, մասնավորապես Սյունիքում եւ Գեղարքունիքում ստեղծված ճգնաժամային իրավիճակի առկա խնդիրների եւ դրանց լուծման ուղիների, սահմանների պահպանության եւ անվտանգության ապահովման ուղղված հարցերի մասին ՀՀ ազգային ժողովի հայտարարության նախագիծ։ Կարող եք ինձ ասել մեր որոշ գործընկերների ելույթներ նոր ինչ կապ ունեն այս թեմայի հետ։ Ինչ ասեցիք, տարբեր կերպով ցույց տվեցիք, թե ինչում է ամեն ինչում մեղավոր իշխող մեծամասնությունը կամ կառավարությունը։ Մենք մեղավոր ենք Արցախի կորստի համար, մենք մեղավոր ենք պատերազմի համար, հələ մի քանի հատ ուժ կա, բարեբախտաբար ոչ այժմ ներկայացված, որոնք ընդհուպ Հայաստանին մեղադրում էին քաղաքացիական բնակչություն թիրախավորելու մեջ, մենք մեղավոր ենք ստեղծված իրավիճակի համար, բայց լավ Ալիևը ոչ մի բանում մեղավոր չի, Ադրբեջանը ոչ մի բանում մեղավոր չի։ Հա, այսա եզրահանգում, այսինքն իրանք կարան անընդհատ դիմեն ապակառուցողական գործողությունների ու դա անեն շատ հանգիստ իմանալով, որ Հայաստանում խորհրդարանը նիստ է անելու ու մեղադրի ինքն իրեն, որտեղ երբ որ Միքայել Մելքումյանը պայմանական մեղադրում է Ռուբեն Ռուբինյանին, Միքայել Մելքումյանը այս համատեքստում մեղադրում է ինքն իրեն։ Չէ։ Սիրելով է։ Պարոն Ռուբինյան, ձեր ժամանակը վերջանում է։ Ես ավարտում եմ։ Ես առաջարկում եմ ձևավորել կոնսենսուս, որ երբ որ Հայաստանի Հանրապետությունը կանգնած է որևէ սպառնալիքի առաջ արտաքին, ներքին քաղաքականությունը Հայաստանում այդ ընթացքում պիտի դադարի, քանի դեռ խնդիրը չի լուծվել։ Այս համատեքստում ես նաև ուզում եմ ողջունել Էդմոն Մարուքյանին, որը այսօր հայտարարել է, որ այս թեմայի շրջանակներում նա ներքաղաքական կոնտեքստ չի տալու դրան։ Եվ ես կարծում եմ դա ճիշտ է եւ կոչ եմ անում բոլոր ուժերին որդեգրել այս քաղաքականությունը եւ ինձնից հետո ելույթ ունեցողներ են լինելու եւ իշխող խմբակցությունից եւ ընդդիմադիր խմբակցություններից կոչ եմ անում, խնդրում եմ եղբայրաբար, ընկերաբար, գործընկերաբար եկեք խոսենք իրական խնդրի մասին եւ եկեք մատնանշենք իրական մեղավորներին։ Իրական մեղավորը Ադրբեջանն է եւ Ադրբեջանը դուրս է գալու մեր սահմաններից։ Կասկած չկա այստեղ, շնորհակալություն։ Արման Եղոյան, համեցեք։ Լրություն դահլիճում հարգելի գործընկերներ։ Հարգելի գործընկերներ, ես կցանկանամ, որ մենք բոլորս մեզ մի հատ հարց տանք։ Բոլոր խմբակցությունները, բոլոր քաղաքական ուժերը։ Կարող ենք մենք արդյոք թույլ տալ, որ Ադրբեջանը միջամտի Հայաստանի ներքաղաքական կյանքին։ Մենք կարող ենք թույլ տալ որևէ մարդ, որևէ հայ, կարող է թույլ տալ իր գործողություններով այնպես անել, որ Ադրբեջանի նախագահի գործողությունները ազդեն Հայաստանի ներքաղաքական process-ների վրա։ Դա նորմալ է, դա ճիշտ է։
Դա հայրենասիրական է։ Իսկ ինչով ենք մենք այստեղ զբաղված։ Հիմա Ալիևը Բաքվում նստած ասում է, «Տես, մի կիլոմետր առաջ եմ գնում, այս երկիրը ալեկոծվում է, իշխանությունների դեմ են բոլորը դուրս գալիս, քաղաքական բախումներ են սկսվում, 2 կիլոմետր առաջ գնամ, սենց կլինի, մի կողմ թողնենք, ոնց է ստացվել սահմանի դիրքը կահավորումը, սա մի կողմ, բայց այս հարցերը լուծելու համար մենք անպայման է, որ թույլ տանք այդ մարդուն, որ ինքը նստած իր մոտ պուլտով ասի դե լավ, դե վաղնել դե թե սենց է մի հատ, վաղնել փորձեմ ես կողմից սենց անեմ, այն մի պատգամավորն էլ կհելնի սենց կասի, վաղը սենց մի բան ասեմ, այնտեղ իմ խոսնակները դարձել են ստեղ բոլորը մեր լրատվականները բանը, ոսր, էլ ադրբեջանական մամուլ բացելու կարիք էլ չկա, մի բան է ասում, էլ ոչ խոսնակի կարիք ունի այդ մարդը, ոչ պրոպագանդիստական մեքենայի, մեր բոլոր լրատվականներն տարածում է, Ալիևը ասել է, դու կակակ երել ասել է, մեղայ Աստծո, հայոց հարցը սակիկ, սենց է ասել, նենց է ասել Ալիևը, այ քեզ բան, ու ստեղ պատգամավորներ կան, որ չգիտես ոնց են ստեղ հայտնվել, այս բաները, այս Օսլայից հոգիներով կամելիոնները, չէ, ձեր մասին չի, չէ, ձեր մասին չի, ես ում մասին, որ ասում եմ պատասխան տալիս եմ, մի վարկյան, եկել Օսլայից հոգիներով կամելիոնները, հասկացեք, եկել ստեղ ասում են, դուք չմոռանաք ով է Արցախը հանձնել, դու Արցախը որ հանձնվեր Արցախը, բա կռիվ կլներ, հիմա եթե Սյունիքում մենք մի բան հանձնեինք իր ուզածից, բա այս դեպքը կլիներ, բա չի հանձնվում, չէ այդ անտերը, որ մտել է, չի հանձնվում, չէ, չեք հասկանում այդ կան բանը, ինչի ան մտել, ուժով, որտև ուրիշ ձև չի կարում ստանա դա, ու չի էլ ստանալու, ուժով էլ չի ստանալու, պարզ չի ես ամեն ինչը, ես իրել է հարցի մի կողմը, հարցի մյուս կողմերը, մի հատ հլավ աշխարհին նայեք, սյունիք էլ լրագրողներն էլ ոնց ես միկրոֆոնը դեմ են տարում, սյունիքը անվտանգ է, նենց ոնց որ ասենք անվտանգությունը մի մակարդակ է ունենում, անվտանգ եւ վտանգավոր, մեր տարածաշրջանի կոնտեքստում համեմատած Թել Ավիվի հետ, համեմատած Երուսաղեմի հետ, համեմատած Դամասկոսի հետ, համեմատած Բաղդադի հետ, շուտով էլ չգիտեմ, ասեմ հերթով թող բոլորն իմանան, պետք չի բանանել, էլ շուտով չգիտեմ որտեղ ինչ կպայթի, մեր տարածաշրջանի չափանիշներով համեմատապ հիմա չէ, բայց մեկ ամիս առաջ մինչև այս միջադեպը կայուն իրավիճակում էր։ Ու հետո երկրորդը ինչ է նշանակում, Սյունիքը տարանջատել Հայաստանից, նոր խոսույթ է ձևավորվել, ասենք Սյունիք, Սյունեցի, ոնց որ մի հատ ասենք առանձին քաղաքական միավորի մասին խոսանք, սա հատուկ կարվում, ասեմ, ամենատարբեր ազդեցության գործակալների միջոցով, ես էլ ասում թող բոլորն իմանան, ու չտրվեն այս սադրանքներին։ Ժամանակը վերջացել է։ Հեսա ավարտ եմ, էլի պան Ավարտ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը այս բարդագույն իրավիճակից դուք, ես եթե կարելի է, էլի, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ երկիր միջուկային գերտերության նախագահ, Ֆրանսիայի նախագահ, ուղղակիորեն մեղադրում է Ադրբեջանին, ասում է շուտ զորքերը թանի այդ երկրից։ Մենք հասկանում ենք, չէ՞ որ այդ 3 կիլոմետրի խաթը չի այս խոսակցությունը։ Հասկանում ենք, չէ՞ սա։ Եթե Ֆրանսիայի նախագահն է այս աստիճանի միջամտում հարցին, այս բառապաշարով, այս կոշտությամբ ու այս հստակությամբ, մենք հասկանում ենք, չէ՞, աշխարհքաղաքական ինչ իրադարձություններ են այստեղ ծավալվում, գոնե ինտուիտիվ սա կարանք մենք հասկանանք։ Առաջին անգամ պատմության մեջ ՀԱՊԿ անդամ որևէ երկիր դիմել է ՀԱՊԿ-ին։ Պաշտոնապես, որ միջամտի ՀԱՊԿ-ը այս ֆոնի վրա դրել ասում են, բա այն բլուրը, բայց գետակի այս աջ կողմը ձախ, չեք հասկանում, սա բլուրի ու գետակի հարց չի։ Սա նույնիսկ Հայաստանի հարցը չի այսօր։ Սա շատ ավելի գլոբալ, աշխարհքաղաքական վերադասավորումների դրսևորումն է մեր տարածաշրջանում, որին մենք պետք է շատ սառնասիրտ, քաջությամբ, խելամտորեն
ուղակի, որի միջով մենք պետքա նավարկենք այդ դժվար խութերի ու ժայռերի միջով, ինչը որ այս պահեդությամբ Փառք Աստծո, այս պահեդությամբ իրականացնում ենք։ Վերջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արման Բաբաջանյան, համեցեք պարոն Բաբաջանյան։ Եվ խնդրում եմ համ պարոն Բաբաջանյանին, համ մյուս մեր ելույթ ունեցողներին տեղավորվել ժամի մեջ։ Մենք առանց այդ էլ անցել ենք բավականին շատ։ Շնորհակալություն։ Մեր աչքի առաջ փլուզվում է 30 տարի Հայաստանի բոլոր իշխանությունների կողմից ստեղծված, ձևակերպված անվտանգային համակարգը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն, ռազմական եւ ռազմավարական փոխօգնության երկկողմ մեխանիզմներ, հայ-ռուսական եւ այլ ձևաչափերով եւ մենք ըստ էության ականատես ենք մի զարհուրելի պատկերի մեր աչքի առաջ մենք տեսնում ենք թե ինչպես է փլուզվում համոզումը այն իրողության, որ Ռուսաստանը ուզի այս տարածաշրջանում էսկալացիա չի լինի, պատերազմ չի լինի եւ արդյունքում պարզվում է թե մենք ինչպիսի կեղծիքի, ինչպիսի ստի մեջ ենք ապրել։ Ըստ էության Ադրբեջանը թքած ունենալով Ռուսաստանի եւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության վրա անցել է սահմանը Սյունիքում, Եղարքունիքում եւ կարող ենք հաստատապես ասել, որ եթե Ադրբեջանը վստահ լիներ, որ Ռուսաստանը կատարելու է Հայաստանի առջև ռազմավարական գործընկերոջ իր ուղիղ պարտականությունները, սահմանային այս միջադեպերը տեղի չէին ունենա, որովհետև ըստ էության սահմանային այդ ճշգրտումները կարծես թե ավարտվել էին պատերազմից հետո եւ նոր ճշգրտումների անհրաժեշտություն չպիտի ծագեր, եթե չլիներ նոր, այսպես էսկալացիայի առիթ եւ պատուհան, որը կարող էր բացառապես ստեղծվել Լավրովի Բաքու կատարած այցից հետո եւ Հայաստանում խորհրդարանի արձակումից անմիջապես հետո։ Սրանք կարծում եմ ուղղակի նշանային կարևորություն ունեն ստեղծված իրավիճակում։ Ըստ էության մենք հիմա գործ ունենք Լավրովի մի նոր պլանի հետ եւ պետք է ուղղակի Հայաստանի պատկան մարմինները, արտաքին քաղաքական գերատեսչությունը փորձի հասկանալ, թե եթե դեռ չգիտենք, հասկանալ, թե ինչ նոր պլան է իրագործվում Ռուսաստանի կողմից։ Ռուսաստանը ինքը պետք է հասկանա, որ եթե հարցը մեր օգտին չլուծվի, տուժողը միայն Հայաստանը չի լինելու, տուժողը հավասարապես լինելու է Ռուսաստանը, ու այնպես չէ, որ հարցը լուծելու այլ տարբերակներ Հայաստանը չի ունենա։ Եթե Ռուսաստանն ու ՀԱՊԿ-ը շարունակելու են խուլ եւ կույր ձևանալ Հայաստանի միջազգային սահմանի խախտման մասին, քանի որ մենք պաշտոնապես չենք խնդրել, չենք աղաչել, չենք աղերսել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը եւ Ռուսաստանին, հարցը պետք է անհապաղ տեղափոխել ԵԱՀԿ եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հարթակներ, ինչպես արդեն առաջարկել է Ֆրանսիայի նախագահը նախորդին։ Ես կարծում եմ, որ ՀԱՊԿ-ի կողմից բավարար արձագանքի բացակայության դեպքում Հայաստանի խորհրդարանը լրջագույն անելիքներ ունի եւ մենք պիտի մտածենք 2012 թվականին խորհրդարանի կողմից ընդունված մի համաձայնագրի չեղարկման մասին, որը ըստ էության պարտավորեցնում է ՀԱՊԿ անդամ
յուրաքանչյուր երկրի այլ ռազմաքաղաքական դաշինքի հետ որևէ հարաբերություն հաստատելու համար հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության բոլոր անդամների համաձայնությունը։ Հաշվի առնելով, որ 2014 թվականին, երբ ռմբակոծում էին նոյեմբերյանը ՀԱՊԿ-ի կողմից, մենք առհասարակ որևէ արձագանք չենք ստացել, կարելի է ենթադրել, որ սահմանային միջադեպերի վերաբերյալ եւս մենք մեզ բավարարող արձագանք չենք ստանալու ՀԱՊԿ-ի առանձին երկրներից, որովհետև 3 օր տեղի ունեցող այս իրադարձությունների ամբողջ ժամանակահատվածում ՀԱՊԿ անդամ եւ որևէ դաշնակից երկրի ղեկավարի կողմից մենք մի հեռախոսազանգ չենք ստացել, որ Հայաստանում տեղի ունեցողի վերաբերյալ մի տեսակետ, մի որևէ արձագանք լսի։ Ավարտեք, պարոն Սա Բաբաջանյան։ ուղղակի անթույլատրելի վերաբերմունք է։ Եվ պիտի խոստովանենք, որ Հայաստանի նկատմամբ Ռուսաստանը իրեն պահում է սերիական բռնարարի կամ սերիական, այսպես սեռական հանցագործի նման։ Սա անթույլատրելի է։ Դուրս գանք զոհի մասին մեր սեփական պատկերացումներից եւ տեր կանգնենք մեր երկրին։ Ժամանակ կորցնելու իրավունք չունենք։ Ոչ Ռուսաստանը, ոչ ՀԱՊԿ-ը չեն պահելու մեր հայրենիքը։ Ես կարծում եմ, մեր հայրենիքի պաշտպանությունը բացառապես մեր գործն է եւ խորապես համոզված եմ, որ Հայաստանը այս ճակատագրական փուլում պիտի իր պատրաստակամությունը հայտնի համագործակցելու ուժային այն կենտրոնների հետ, ովքեր արդեն առաջարկել են իրենց ուղերձներով ռազմական օգնություն Հայաստանին։ Ոչ մի զիջում Ադրբեջանին չի կարող լինել եւ վերջ։ Եվ մենք պիտի հստակ հայտարարենք, որ այլևս ռուս-թուրքական բարեկամությանը մատաղանելու սերունդ եւ կորցնելու հայրենիք չունենք։ Շնորհակալություն, Արտյոմ Ծառուկյան։ Հարգելի գործընկերներ, լրություն դահլիճում։ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետության բարեկամն է, Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի հետ ունեցած 97 թվականի կնքված պայմանագրով վստահ եմ իր ստանձնած բոլոր պարտավորությունները կատարել եւ կատարում է, եւ սա այն իրավիճակը չի, որ մենք փորձենք օվկիանոսից այն կողմ ուղարկած տեքստերը, այն կողմից ուղարկած տեքստերը այստեղ ընթերցենք։ Եթե նիստը փակ լիներ, ես շատ մեծ ցանկություն կունենայի, որ կառավարության ժամանակավոր պաշտոնակատարներից ոմանց հարցեր ուղեի եւ տեղանքի հետ կապված որոշակի ինֆորմացիաներ, որոնք որ կան, դրանց մասով մտահոգություններ եւ այլն կիսվեի, բայց ավելի շատ հիմա, քանի որ հերարցակվում է նիստը, կուզենայի կոնկրետ ֆիքսեինք մի բան։ Այո, մեր սխալն է, որ Ադրբեջանը կարողացել է անցնել, մտնել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Այո, մեր բացթողումն է, պարոն Քոչարյան, մեր բացթողումն է, եւ եթե մենք ժամանակին հաշվի առնեինք նույն ձլհալը, որ այդ կիրճը բացվելու է, տարածքներ կան, որ անհրաժեշտ է ավելի ամրապնդել, այդ ամեն ինչը իհարկե պետք էր հաշվարկել, պետք էր հակահետախուզական եւ այլ միջոցառումներ անել, որպեսզի դա կանխվեր, որ եթե բանակցելու բաներ լիներ, բանակցվեր, հասկացվեր, եթե Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածք չի, նոր համապատասխան գործողությունները արվեր։ Իսկ սենց կարա լինի պայմանականորեն մի տարբերակ, որ մեր թշնամի պետության ղեկավարը խելքին ինչ փչում ասում է Երևանն էլ է իրանցը, պայմանականորեն, այսինքն պետք է գա հասնի իր ուզած կետին, նոր սկսենք բանակցել, նոր քարտեզներ հանենք, նոր իրար բան ցույց տանք, ոչ։ Հայաստանի Հանրապետությունը միշտ կարողացել է իրան պաշտպանել եւ միշտ կարողանալու է իրան պաշտպանել, կոնկրետ բաց թողում ունեցող պաշտոնյան, ղեկավարությունը, կառավարությունը պետքա պատասխան տան։ Ինչն է պատճառը, եւ խոսքը միայն Սև լճի մասին չի։ Մենք ունենք էլի տարածքներ, որտեղ որ էլի որոշակի
առաջխաղացումներ կա, ես չեմ բարձրաձայնելու հիմա ոչ այդ տարածքների մասին, ոչ էլ։ Այո, կա խնդիր, խնդիրը պետքա լուծվի եւ առաջիկայում էլի նմանատիպ բաներ կլինեն, եթե մենք ճիշտ չարձագանքենք, եթե մենք դասեր չքաղենք, ոնց որ հիմա դասեր չենք քաղում, որ Արցախի մասով Հայաստանի Հանրապետությանը տրված է 5 տարի ժամանակ, 5 տարուց խաղաղապահների հարցը հարցականի տակ է, 6 ամիսը արդեն անցել է, ինչ ենք արել մենք, ինչ է արել Ադրբեջանը, ուր ենք գնում մենք, ուր է գնում Ադրբեջանը։ Մենք մինչև հիմա ամեն առավոտ Հայաստանի քաղաքացիները մտնում են սոցիալական ցանցեր, չգիտեմ, Facebook, իդեպ այդ Facebook-ը ընդհանրապես պետք է, չգիտեմ, կամ փակվի, կամ ինչ-որ մի մեխանիզմ մցվի, որ այդ ռեսուրսները, որ սենց ծախսվում է այդ սուտը տարածելու վրա, ինչ-որ մի ձևի, չգիտեմ, լուծում գտնվի, հարցը լուծվի։ Ուրեմն խոճապի մասով էլ այստեղ շատ խոսվեց, այո, այդ խնդիրը կա, այո, կոնկրետ մամուլի պատասխանատուները շատ անբարեխիղճ են վերաբերվում, սխալ տեղեկատվություն են տարածում, շատ հաճախ իշխանության տարբեր ճյուղերի պատասխանատուներ, ներողություն ավարտում եմ, իշխանության տարբեր ճյուղերի պատասխանատուներ 30 րոպե տարբերությամբ մեկը մյուսին հերքում է։ Սա խայտառակություն է, խայտառակությունը այնքանով, որ այսօր դուք պահանջում եք, որ հետևեն պաշտոնական լրահոսին, բայց պաշտոնական լրահոսի պատասխանատու մարդը պաշտոնական եւ բացահայտ սուտ է տարածում։ Եվ այդ խնդիրը դուք ունեք, եւ դուք լավ գիտեք, որ այդ խնդիրը ունեք, եւ քանի դուք այդ խնդիրը չեք լուծել, դուք խրախուսում եք, որ այդ նույն, չգիտեմ, կետ.ru եւ այլ ինչ զիբիլ ասես, ինչ աղբ կա, այդ աղբը տարածի ինֆորմացիա եւ մարդիկ այդ տարածած ինֆորմացիային հավատան, որովհետեւ դուք ինքներդ ժողովրդին ճիշտը չեք ասում։ Շնորհակալություն, պարոն Ծառուկյան։ Վլադիմիր Վարդանյան։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ճիշտն ասած, եւս մեկ անգամ նոր վերընթերցեցի հայտարարության նախագծի տեքստը, հետևում եմ ելույթներին, փորձում եմ կապ գտնել ելույթների եւ նախագծի միջեւ, ընդ որում ասեմ երկու ձեռքով նախագծին կողմեմ, ուզում եմ կապ գտնեմ նախագծի եւ քննարկումների միջեւ, չեմ գտնում կապը։ Նախագծում խոսվում է Ադրբեջանի հանցավոր վարքագծի մասին, Ադրբեջանում վկայակոչվում է միջազգային իրավական փաստաթղթեր, նախագծում առաջարկում է դիմել միջազգային հանրությանը եւ կոչ անել դատապարտել այդ վարքագիծը, մենք քննարկում ենք ներպետական հարաբերություններին վերաբերող հարցեր։ Անկեղծ կուզենայի, որ այս քննարկումը լիներ փակ, բայց դեք ինչ ռեժիմով փակ, որ փակ լիներ, բայց այդուհանդերձ մեկ ինչ-որ մեկ իր կամերան մոռացած լիներ եւ քաղաքացիները հետևեն, այսինքն մենք իմանայինք, որ փակ քննարկում է։ Հաստատ շատ ավելի կոնստրուկտիվ կլիներ, շատ ավելի բովանդակալի կլիներ։ Ուրեմն ձեր ելույթների ընթացքում ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ փորձում եմ հասկանալ ոնց է կոչվում այն սինդրոմը, երբ որ ըստ էության տուժողը մեղադրում է ոչ թե հանցագործին, այլ իրեն հանցագործության մեջ չգտա, բայց հավատացնում եմ կլինի նման մի բան։ Ժորժ ջան, ինչու մասին ենք խոսում։ Ադրբեջանի Հանրապետությունը Թուրքիայի աջակցությամբ, բազում ահաբեկիչների ներգրավմամբ, միջազգային իրավունքը ոտի տակ գցելով, Ժնևյան կոնվենցիաները դանակով 8 տեղից խփելով, հարձակվել է մեր վրա, Եվրոպական դատարանը ողողված է գործերով, կատաստրոֆիկ իրավիճակում, միջազգային հարության բոլոր ներկայությունները բացառությամբ Թուրքիայի եւ որոշ պետությունների հելնում եւ հայտարարում են, որ Ժորժ ջան, դուք գործ ունեք ոչ թե պետության հետ, այլ մի սուբյեկտի հետ, որը շատ նման է իսլամական պետությանը։ Ադրբեջանի իսլամական պետությունից ինչով է տարբերվում։ Ադրբեջանը ճանաչված է ՄԱԿ-ի անդամ է, ուրիշ տարբերություն չկա։ Դեռ ավելին ասեմ, գուցե իսլամական պետությունը ելնելով կրոնական որոշակի ավանդույթներից ավելի լուրջ է պահպանում այն, ինչ պետք է պահպանի։ Հիմա ինչ են քննարկում։ Մեր վրա հարձակվել են, խախտվել են միջազգային իրավական բոլոր հնարավոր փաստաթղթերը։ Վերացվել են այն բոլոր արժեքները, որոնց հիման վրա կառուցված է Եվրոպան։ Վերացվել են այն բոլոր արժեքները, որի վրա
մենք պետք է կառուցենք համատեղ կյանքը։ Եվ դրանից հետո մենք գալիս ենք ստե ասում ենք, չգիտեք ինչ կա։ Այս հատվածում այս բանը պետք է դրացրել չի արել, դուք եք մեղավոր։ Ճիշտ է, հայկական մեր լավ ասածված կա, ասում դուրդ փակ պայ արևանտել գողմի ասա, բայց ինձ թվում է սա այն դեպքը չի, չէ։ Ժորժ ջան, մենք գործ ունենք հանցավոր ռասիստական պետության հետ, որը անում է ամեն ինչ, որպեսզի այս պատերազմի խողի ներքո շարունակի իր ցեղասպան քաղաքականությունը։ Եկել ենք ստեղ խոսում ենք նրա մասին Սյունիքում անվտանգ է, թե անվտանգ չի։ Ժորժ ջան, ես ուզում եմ մի բան ասեմ, չի կարող լինի ոչ անվտանգ Սյունիքում եւ անվտանգ Երևանում, կամ ոչ անվտանգ Երևանում եւ անվտանգ Սյունիքում։ Եվ քանի որ ժամանակը ավարտին է մոտենում, պարզապես պետք է ասեմ, որ ժամանակակից միջազգային անվտանգության համակարգը կառուցվել է այսպես կոչված անվտանգության անբաժանելիության կոնցեպտի վրա, եւ երբ որ խոսում ենք Հայաստանի անվտանգությունից, մենք պետք է հստակ հասկանանք, որ Հայաստանը մեկ միասնական անվտանգության գոտում է։ Իսկ եթե խոսում ենք ավելի լայն հապկի հետ կապված հարաբերությունների մասին, ապա պետք է հստակ պատկերացնենք հետեւյալ բան. այո, եթե անվտանգ չի Հայաստանի Հանրապետության սահմանին, ուրեմն անվտանգ չի հապկ բոլոր սահմաններին։ Սա է անվտանգության, անբաժանելիության կոնցեպտի հիմքը։ Մենք առաջնորդվել ենք ավարտուն մենք առաջնորդվել ենք մեր ունեցած միջազգային իրավական պարտավորություններով, մենք առաջնորդվում ենք սահմանադրությամբ, մենք առաջնորդվում ենք մեր օրենսդրությամբ եւ մենք այո միասին ընդունելու ենք այն հայտարարությունը, որտեղ գրված է այն անձանց անունները, այն պետության անունները, որոնք մեղավոր են, որոնք պատասխանատու են, որոնք ոչրագործ են ստեղծված իրավիճակում։ Շնորհակալություն։ Աննա Կոստանյան, համեցեք։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այս նիստերի դահլիճում պիտի քննարկվել ինչ անել եւ ինչպես անել հարցերը եւ ոչ թե մեկը մյուսին հակադարձելու, պատասխանելու օրակարգը բերվեր։ Մենք պետք է խոսենք իրական մեղավորներից, այս սիրելի գործընկերներ, եւ մենք ոչ թե իրականում պետք է մեղադրենք Ադրբեջանի նախագահին, որովհետեւ մեր իսկ սահմանների անվտանգության համար պատասխանատու ենք առաջին հերթին մենք ինքներս, բոլոր պատասխանատու մարմինները։ Եվ Ալիևին մեղադրելուց առաջ առնվազն կամ նվազագույնը, որ կարող ենք անել, օրինակ քրեական գործ հարուցել, ինչպես նա է անում մեր որոշ քաղաքական գործիչների նկատմամբ։ Այսօրվա իրավիճակի մեղավորը կարծում եմ յուրաքանչյուրս է, այն մարդիկ, ովքեր որ պիտի չթողնեին, որպեսզի ադրբեջանցիները հերիք չէ սահմանին մոտենային, այլ նաև 3.5 կիլոմետր խորությամբ մուտք գործեին, եւ այն էլ օրը ցերեկով, եւ հետո նոր սկսենք մտածել, թե ինչ քայլեր պետք է ձեռնարկենք։ Եվ նաև մեղավորությունը մեր պետության ղեկավարության կանում է նրանում, որ ժամանակին բանակցում էին այնինչ ուզում էին եւ հաշվետու չէին լինում այդ բանակցելու թեմայի վերաբերյալ քաղաքացիներին։ Եվ այսօր տեղեկատվական տերորի հիմնական խնդիրը կանում է նրանում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին Երևանի կենտրոնում թե սահմանում չգիտի թե ինչպես պետք է պաշտպանվի վերահաս վտանգներից կամ մարտահրավերներից։ Այս սրա մասին է, որ մենք այսօր պետք է խոսենք։ Եվ կամ եզրափակիչ ելույթներով իշխող խմբակցության կողմից, կամ վարչապետի կողմից լավ կլիներ, որ տրվեին հենց սրանց պատասխանները։ Ինչպես պետք է Հայաստանի Հանրապետության քաղաքացին պաշտպանվի սահմանին եւ որքան է արդյոք նոր պատերազմի վտանգը այսօր մեր երկրում։ Եվ իրապես ուզում եմ կոչ անել, որպեսզի մենք զերծ մնանք գոնե այս իրավիճակում մեկս մյուսիս մեղադրելու անտեղի ապակառուցողական գործելավոճից, որն էլ հենց քանդեց մեր պետությունը, որովհետև իրականում ժամանակին այդ չափից դուրս կառուցողական մոտեցումը եւ կառուցողականության շատ մեծ դոզան այսօր հանգեցրեց այն իրավիճակին,
որում մենք գտնվում ենք, երբ կանգնած ենք մեր պետությունը Հայաստանի Հանրապետությունը կորցնելու եզրին։ Խնդրում եմ վերադառնալ իրական քննարկումների դաշտ եւ չմոռանալ, թե որն է մեր այսօրվա թիվ 1 խնդիրը, այն է պաշտպանել Հայաստանի Հանրապետությունը։ Ինչպես դա պետք է պատասխանի իշխանությունը։ Շնորհակալություն։ Ռուստամ Բաքոյան, համեցեք։ Ես ուզում եմ խոսել որպես մի ժողովրդի ժառանգ, ով իր հայրենիքն ու պետականությունն է կորցրել։ Հայերի մեծ երկրի փոքր տարածքի վրա Հայաստանի Հանրապետություն ենք միասին կառուցել։ Եվ հիմա գտնվում ենք մի փխրուն ժամանակաշրջանում, որտեղ մեր տարածքային ամբողջականությունը վտանգված է։ Մենք ինչ ենք անում։ Մենք արտաքին թշնամուն թողած ներսում իրար հետևից ենք ընկել։ Մենք արտաքին թշնամուն թողած ընկել ենք Շաքարի իշխանության հետևից։ Չի լինում սենց միասնականություն չի լինում։ Բա երբ պետքա էլ ավելի միասնական լինենք։ Հիմա ունենք արտաքին թշնամի, հիմա ունենք խնդիրներ արտաքին, հիմա տարածաշրջանը անկայուն է և խնդիրը միայն Հայաստանի Հանրապետության հետ չի, կամ մեր տարածաշրջանը մենակ մեր խնդրով չի սահմանափակվում, այս պահին էլ մեր մեծ տարածաշրջանում, Մերձավոր Արևելքում, Սիրիայում, Իսրայելում, Հայաստանում վիճակը բավականին լարված է։ Ես իմ եղբայրներին, մեր հայերին, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին կոչ եմ անում։ Կոչ եմ անում, որ այս վտանգի ժամանակ ավելի քան լինենք միասնական։ Մենք խնդիր ունենք Թուրքի հետ։ Մենք եթե վատ կառավարիչներ ենք, եկեք արտաքին խնդիրը լուծենք, վերադարձեք մեզ, քննադատեք։ Կամ որպես ընդդիմություն նաև ձեր աշխատանքը անեք։ Ասում են, հայրենիքի այս հատվածը իմն է, ես ընդեղ եմ ապրում։ Հայրենիքի ամեն մի հատվածը ես եմ։ Այս հողի համար արյուն է թափվել։ Ես այս երկրի ծնունդն եմ, ու թող ոչ մեկ ինձ չասի, որ Սյունիքը իմն է, քոնը չի։ Թող ոչ մեկ չասի, Գեղարքունիքը իմն է, քոնը չի։ Գեղարքունիքը ես եմ, Սյունիքը ես եմ, Լոռին ես եմ, Գյումրին ես եմ, բոլոր տեղերում ես եմ։ Պետք չի տարանջատել։ Հիմա ունենք արտաքին թշնամի ու իրար ներսում իրար բաժանում ենք։ Մենք մեզ բաժանենք, ուրիշը մեզ տիրի։ Հիմա խնդիրը արտաքին թշնամու հետ է։ Եկեք լուծենք միասնական այս խնդիրը, հետո կվերադառնանք։ Վերադարձեք մեզ, բայց երբ որ այս հարցը լուծած լինենք, ցավով եմ ասում, մեծ Հայաստանի, հայերի մեծ երկրի փոքր տարածքի վրա մի երկրի, մեր երկրի փոքր կտորի վրա կարողացել ենք մեր հայրենիքը կառուցենք։ Այս հայրենիքը պահել, պաշտպանել, փայփայել է պետք։ Արյան գնով, ինչի գնով, ամեն գնով մենք թույլ չենք տալ 3 կիլոմետր են եկել, հետ են շպրտվելու գնալու, մենք նոր պատերազմ ենք ուզում, ինչի ենք հրահրում անընդհատ, թե 3 կիլոմետր եկել են պետք է արագ դրանց սատկացնել։ Նուրբ ժամանակաշրջան ենք ապրում, ու այս ժամանակաշրջանում պետք է ավելի սառնասիրտ ու ավելի միասնական գտնվենք։ Ուզում եմ միասնականության կոչ անել ու իսկապես գնանք այդ միասնականության ճանապարհով։ Շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն։ Գևորգ Գորգիսյան, համեցեք։ Շնորհակալություն։
Ես ուրախ եմ, որ այս նիստը կայացավ, որովհետև այս նիստը ուներ նպատակ հանրությանը ներկայացնել, ինչ է կատարվում, ինչու է այսպես կամ այնպես, ինչ իրավիճակ է այսօր սահմանում եւ ցույց տալ, որ ազգային ժողովը կարող է որպես մեր հանրության ներկայացուցչական միակ մարմին ունենալ միասնական դիրքորոշում, ցույց տալու մեր պատրաստակամությունը համախմբվել դժվարին պահերին եւ պաշտպան կանգնել մեր հայրենիքին։ Նիստը կայացավ, բայց երբեմն մենք շեղվեցինք հիմնական օրակարգից եւ այստեղ կարծում եմ բոլորն են մեղավոր, որովհետեւ այո, հանրությունը ունի դժգոհելու իրավունք, որովհետեւ երբ տանտանիքը կաթում է, երեխաները կարող են բողոքել, որ ինչու հայրը ժամանակին չի կառուցել այդ տանիքը։ Ինչու ենք մենք սպասել ձմեռը գա եւ ամառը չենք նորոգել այն։ Բայց այստեղ կարևոր է, որ մենք հանդուրժող լինենք, որովհետեւ չենք կարող խոսել միասնականությունից եւ տեղից բղավելով վիրավորել միմյանց։ Իշխանության կրողը մեծ ուժեղը պիտի ավելի հանդուրժող լինի, պիտի ցույց տա դա, պիտի ցույց տա լայնախոհությունը, պետք է ցույց տա իր հանդուրժողականությունը։ Եվ այո, այսօր կարևոր է, որ մենք լինենք միասին, կարևոր է, որ մենք մատնանշենք ողջ աշխարհին, ցույց տանք, թե ինչ է կատարվում մեր տարածաշրջանում։ Մենք ունենք ագրեսոր հարևան, նրան ամբողջությամբ սատարող ել ավելի մեծ ագրեսոր Թուրքիա, եւ նրանց նպատակը Հայաստանից 1 կիլոմետր, 2 կիլոմետր վերցնելը չէ։ Նրանց նպատակը հայ ժողովրդին բնաջնջելն է, հայոց պետականության վերացումն է։ Եվ մենք սա որևէ կերպ, որևէ գնով թույլ չենք տալու։ Մենք մեր անվտանգությունը պիտի այս մոտեցմամբ կառուցենք։ Ու պիտի ի վերջո մենք ինքներս մեզ համար սահմանենք, որ չկա Արցախյան հարց, կա Հայաստանի, հայ ժողովրդի միացյալ անվտանգության հարց։ Չկա Սյունիքի կամ Գեղարքունիքի սահման, կա Հայաստանի Հանրապետության սահման եւ Հայաստանի Հանրապետության անվտանգության հարց։ Եվ այդ անվտանգությունը այսօր վտանգված է եւ բոլոր միջոցները պիտի ձեռնարկվեն անվտանգությունը վերականգնվելու համար եւ ամենքս մեր ուժերի ներածի չափով պիտի լծվենք այդ առաքելությանը վերականգնելու Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Ու այստեղ պիտի լինենք կառուցողական, ու այս կոնտեքստում մեղավորների մասին կխոսենք հետո, երբ այս խնդիրը լուծվի։ Այսօր պիտի շարժվենք առաջ, պիտի միասին լուծենք առաջնային խնդիրները ու պիտի լինենք հանդուրժող միմյանց նկատմամբ։ Քաղաքական ելույթների տեղը այս ամբիոնն է։ Եթե ունեք ասելու քաղաքական խոսք, համեցեք այստեղ եւ ասեք։ Այլ ոչ թե տեղից բվղավեք, ստեղծեք անհանդուրժողականության մթնոլորտ, ու հետո միմյանց մեղադրենք, որ իրար չենք լսում, իրար չենք հասկանում։ Մենք պիտի սովորենք իրար լսելի վերջո, մենք պիտի սովորենք իրար հետ խոսել, երկխոսել, բանավիճել եւ ոչ թե իրար կոկորտ կրծել։ Ցանկացած թշնամի կերազեր, որ Հայաստանում լինի այն իրավիճակը, որ այսօր կա։ Սևերի սպիտակի բաժանման, անհանդուրժողականության, մասնատման այս իրավիճակը։ Բայց այս ամենից ելք կա եւ մենք գնալու ենք այդ ճանապարհով, լուսավոր ճանապարհով, որը տանելու է Հայաստանը փրկության, ուժեղացման, զարգացման, կառուցման։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հովիկ Աղազարյան, համեցեք։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, կարևոր հարց են քննարկում եւ այս հարցի քննարկման կոնտեքստում մենք նաեւ առիթ ունենք մեր մտքերով կիսվենք ընդհանուր առմամբ գործընթացների հետ կապված։ Ես մասնավորապես գտնում եմ, որ եւ գտել եմ, որ ընդդիմությունը դա պետականության կարևորագույն ինստիտուտներից մեկն է։ Եվ ես կարծել եմ, գտել եմ, որ ընդդիմության ամենակարևորագույն գործառույթը պետք է լինի, որ ինքը մատնանշի, ցույց տա օրվա իշխանության
այս կամ այն հարցում թույլ տված սխալը, որպեսզի իշխանությունը շտկի այդ սխալը։ Բայց ընդդիմությունը իշխանության թույլ տված սխալից չպետք է ուրախանա։ Առավել ևս այն դեպքերում, որ խոսքը վերաբերում է այնպիսին թեմայի, ինչպեսին մենք այսօր քննարկում ենք, որովհետև եթե ընդդիմությունը մատնանշելով իշխանության թերությունները եւ բացթողումները նպատակ ունի նաեւ ժողովրդին ներկայանալու, ընտրողին ներկայանալու տվյալ հարցի հետ կապված լուսման իր պատկերացումների մասին, ապա ուրախանալու դեպքում բավոր հանկարծ այնց իրավիճակ ստեղծվի, որ վաղը ինքը գա իշխանության եւ այդ հարցը չկարողանա արդեն լուծել։ Ուրեմն չպետք է ուրախանա, պետք է ցավով ասի։ Հիմա այսօրվա հարցը նույնպես կարևորագույն պահ է ընդդիմության կողմից բարձրացված եւ ես դա ողջունում եմ, որտեղ հիմքում կա նաեւ մի գիծ է գնում, որ արդյոք իշխանությունները գտնվել են անհրաժեշտ բարձունքի վրա, որպեսզի այս խնդիրը չառաջանար, թերացում եղել է թե չի եղել, իհարկե թերացում եղել է, թերացում եթե չլիներ, ապա մենք այս հարցը հիմա այս պահին երևի չքննարկեինք, բայց այդ թերացումները օբյեկտիվ են թե սուբյեկտիվ են, դա թողնենք նաեւ ժամանակի գնահատմանը։ Այնպիսի բաներ կա, որ կարելի է ասել, որ ասում ենք թաքուն զրույցներում, բայց այսպես հրապարակավ չենք կարող ասել, որովհետև աշխարհաքաղաքական իրավիճակը այնպիսին է, որ մենք պետք է հասկանանք, թե ինչ հնարավոր զարգացումներ կարող են ունենալ։ Հիմա ես ճիշտ ասած այս հայտարարությանը կողմ չէի քվեակի, եթե չլիներ իմ գործընկերների միասնական տեսակետը, որովհետև ես գտնում եմ մեր խնդիրը, որ առաջացած է այսօր մեր առաջ, եւ մենք գտնվում ենք հապ կազմակերպության շրջանակներում, եւ ես վստահ եմ, որ այդ շրջանակներում այդ հարցը լուծելի է։ Իհարկե, ես կոնկրետ որպես քաղաքացի, նաեւ որպես պատգամավոր շնորհակալ եմ բոլոր մեր արտասահմանյան գործընկերներից եւ նաեւ բարեկամ երկրներից մեզ աջակցելու համար, բայց այդուհանդերձ ես գտնում եմ, որ հապկի շրջանակներում այս հարցը լուծվող է եւ մենք դա կլուծենք, չնայած մենք պետք է պատրաստ լինենք նաեւ վատ սցենարների ամեն իմաստով։ Իսկ այն տարբերակը, որ այսօր որդեգրել է կառավարությունը այդ հարցի լուծման, ես գտնում եմ ճշտագույն տարբերակ է, որովհետեւ թշնամին նենգ է եւ խորամանկ եւ ինքը իր քայլը, հավակնոտ քայլը շատ նենգությամբ է արվում, որպեսզի թույլ տա դիմացինը սխալ կատարի եւ այդ սխալի պատճառով ստեղծված, այսպես կոչված մութ ջրերում ձուկ որսա։ Եվ հետեւաբար այս իրավիճակում, որ մենք գտնվում ենք եւ ընդհանրապես նման իրավիճակներում, երբ որ որևէ երկիր գտնվում է, պետք է միշտ իր քայլերը լինեն համարժեք եւ համաչափ։ Ես կարծում եմ, նորից եմ ասում, կառավարության որդեգրած քաղաքականությունը այդ հարցում համարժեք է եւ համաչափ, բայց բոլոր դեպքերում մենք պետք է պատրաստ լինենք բոլորս միասին, որպեսզի անհրաժեշտության դեպքում կանգնենք մեր հայրենիքի պաշտպանության գործին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Համազած Դանիելյան։ Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, անցած 6 ամիսների ընթացքում այս ամբիոնից բազմաթիվ ելույթներ եմ ունեցել, բայց գիտակցաբար դրանցից ոչ մեկը չեմ նվիրել, չեմ ժամանակ տրամադրել քաղաքական ուժերին եւ ընդդիմությանը, հատկապես ազգային անվտանգությանը վերաբերող հարցերով հակադարձելու, թեև բազմաթիվ բացթողումներ են եղել։ Դրա պատճառը շատ պարզ է եղել։ Ակնհայտ է, որ 2020 թվականի աշնանից հետո Հայաստանը եւ հայ ժողովուրդը շատ ավելի խոցելի են դարձել։ Եվ այդ խոցելիությունը ավելացել է բազմաթիվ հանգամանքների բերումով, որտեղ երբ որ այսօր մարդիկ օրինակ որ հարցնում են սահմանների վիճակի մասին, մարդիկ քաջատեղյակ են, չէ՞, սահմանի երկարությունը ինչքան է ավելացել եւ Հայաստանի մարդուժի հետ կապված դա ինչ լրացուցիչ խնդիրներ է առաջացրել։ Մենք խոսում ենք մի իրավիճակի հետ, երբ որ մեր հավաքական դիմադրողականությունը նվազել է։
Եվ բնականաբար այդ իրավիճակը տարբեր կողմերով, տարբեր ձև փորձում է օգտագործել, տարբեր կերպ փորձում է օգտագործել մեր հակառակորդ երկիրը իր ղեկավարի եւ մյուս պաշտոնյաների միջոցով։ Եվ բնական է, որ մեզնից ակնկալվում է շատ մի պարզ բան։ Մեր ներածի չափով անել այդ դիմադրողականությունը ամրապնդելու համար։ Հիմա այսօր կարծես թե մի նպատակ ենք, չէ՞, հետապնդում, ցույց տալ, որ Հայաստանի Հանրապետության ներկայացական մարմինը միասնական է այն առումով, որ չի հանդուրժելու Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ որևէ ոտնձգության նկատմամբ եւ անելու է առավելագույնը, որ դա տեղի չունենա։ Եվ դա անելու է այնպես, որ նվազագույն ռիսկերով տեղի ունենա այդ ոտնձգության չեզոքացումը։ Եվ ես վստահ եմ, որ դա տեղի է ունենալու, հատկապես եթե մենք մեկտեղ ենք մեր ջանքերը։ Ցավոք սրտի դա մասնակի տեղի ունեցավ, որովհետև առանձին գործընկերներ այդուհանդերձ չկարողացան զսպել իրենց գայթակղությունը սա օգտագործելու այլև այլ նպատակներով։ Ես իմ երախտագիտությունն եմ հայտնում բոլոր ֆրակցիաներում եղած այն գործընկերներին եւ նաեւ ֆրակցիաներից դուրս եղած այն գործընկերներին, ովքեր բավարար հասունություն դրսևորեցին մի կողմ դնելու նախընտրական շրջանի բերած գայթակղությունները։ Ես որևէ բան չեմ արտահայտի այն գործընկերների մասին, ովքեր չդիմացան այդ գայթակղությանը, ովքեր չնպաստեցին մեր հավաքական դիմադրողականության բարձրացմանը եւ դա ցույց տալուն, որովհետեւ եթե արտահայտվեն, դա համատեղելի չի լինի ոչ այս ամբիոնի, ոչ իմ կարգավիճակի հետ։ Պետականությունը մի բան է, որ ենթադրում է պատասխանատվություն։ Ես հույս ունեմ, որ անցած 6 ամիսների ընթացքում բոլոր այն դրսևորումները, որոնք համատեղելի չեն եղել դրա հետ, կվերանան, որովհետև իսկապես հարցեր կան, որ ավելի կարևոր են, քան օրինակ մանդատ ունենալը։ Հարգելի գործընկերներ, ելույթները ավարտվել են, մնացել է խմբակցությունների անունից ելույթները եւ եզրափակիչ ելույթը, բայց մենք ժամային առումով 9:30 պետք է ընդմիջվեինք։ Ես առաջարկում եմ ընդմիջում չանենք, եթե դեմ որևիցե մեկը չկա, ավարտենք։ Լավ, ուրեմն անցնում ենք առաջ եւ խմբակցությունների անունից ելույթ կունենա Լուսավոր Հայաստան խմբակցության անունից ելույթ կունենա Էդմոն Մարուկյանը, համեցեք պարոն Մարուկյան։ Շնորհակալություն։ Հարգելի խորհրդարան, հարգելի գործընկերներ, իրապես շատ բարդ կացության մեջ ենք։ Երկիրը կրկին հայտնվել է մի ճգնաժամի մեջ, որի լուծման ճանապարհներն ըստ էության շատ չեն։ Ուզում եմ ասել, որ Ադրբեջանի տխրահարչակ նախագահ Իլհամ Ալիևը տպավորություն է ստացել, թե ինքը կամ իրենք մարսել են Արցախի օկուպացիան, Արցախի որոշ տարածքների օկուպացիան, պատերազմական հանցագործությունները, գլխատումները եւ այն ամենը, ինչի համար միջազգային քրեական իրավունքով նա կարող է դատապարտվել։ Նա զուտ տպավորություն է ստացել, դա ուղղակի տպավորություն է, մի պատրանք, որը ժամանակավոր բնույթ է կրում բնականաբար։ Եվ այդ տպավորության տակ է, որ մարդը երբ որ էյֆորիայի մեջ է ընկնում, սկսում է սխալը սխալի վրա թույլ տալ։ Սխալ առաջին նոյեմբերի 10-ից հետո ստորագրված փաստաթուղթը չիմպլեմենտացնել, չվերադարձնել հայ ռազմագերիներին։ Սխալ երկրորդ նոյեմբերի 10-ի այդ նույն փաստաթղթի համաձայն հայկական կողմի եւ ադրբեջանական կողմի զորքերը պետք է կանգնած մնային այն տեղերում, որտեղ որ պատերազմը կանգ էր առել, այսինքն որտեղ որ պահին որ հայտարարվել էր հրադադար։
Եվ սխալը սխալի վրա Ադրբեջանի ղեկավարությունը թույլ է տալիս հերթական սխալները։ Բայց սա ակնհայտ մի բան է, որ ըստ էության մեզ տալիս է հնարավորություն վերցնելու այդ սխալները եւ պատժելու Ադրբեջանի իշխանություններին, որի համար նաեւ դրա արդյունքում պատժվելու է նաեւ իրենց ժողովուրդը։ Ադրբեջանական զինված ուժերը մտել են Հայաստանի Հանրապետության տարածք։ Սա այն դեպքը չի, որ քարտեզի վեճ կա, սա խծաբերդի պատմությունը չի, սա ոչ մի այլ պատմություն չի, որին նման է։ Սա ոչ մի պատմության նման չէ, եւ միանշանակ է, որ արդեն իսկ արձանագրված է նաեւ միջազգային մակարդակում, Հայաստանի գոնե գործընկերների մակարդակում, որ Ադրբեջանը խախտել է Հայաստանի սահմանը, սպառնալիք է Հայաստանի տարածքային ամբողջականությանը, եւ այս սպառնալիքը պետք է վերացվի եւ Ադրբեջանը պետք է դուրս գա այդտեղից։ Կրկնում եմ, տարբերակները շատ չեն, բանակցությունները եթե չի ստացվում, բնականաբար այն վերաճելու է ռազմական կոնֆլիկտի ուժի կիրառման, որովհետեւ այն ուրիշ ելք չի կարող ունենալ։ Հետեւաբար ես այսօր ասուլիսի ժամանակ ասել եմ, որ մինչ այս պահը մեր կառավարության, մեր պետության գործողությունները ամբողջությամբ համահունչ են իրավիճակին, adekvat են եւ որևէ ձևով մինչեւ այս պահը որևէ սխալ հնարավորություն չենք տվել, որ դա կիրառվի մեր դեմ։ Ինչպես որ Ալիևը տվել է մեզ իր սխալներով հնարավորություն, որ այն կիրառվի իր եւ իր պետության դեմ բնականաբար։ Հիմա մեր անելիքը ի՞նչն է, ժողովուրդ ջան։ Մեր անելիքն է նա, որ կարողանանք այս իրավիճակից խաղաղ դուրս գալ։ Հիմա խաղաղ դուրս գալու հնարավորությունները ես տեսնում եմ, որ դեռևս կան, թե ՀԱՊԿ կառույցի շրջանակներում, թե նաև միջազգային գործընկերների միջոցով ճնշումը ավելացնելու առումով։ Հիմա նաև ես հասկանում եմ, որ ադրբեջանական կողմը քայլ է արել, առաջ է եկել, հաղթած կողմը, հիմա բոլորն ասում են հետ գնա, չգիտի ոնց հետ գնա, էքզիտ չունի, չգիտի ինչ անի, ոնց անի, որ հետ գնա, խայտառակ չլինի։ Բայց ես ուզում եմ այս ամբյոնից ասել, որ ավելի խայտառակ հետևանքներ կարող է լինել։ Կարող է ուղղակի հետ գնաք ոչ այնքանով, որքանով որ եկել եք։ Ավելի լավ է ասեք խառնել ենք քարտեզները ու հետ գնանք, որովհետև ակնհայտ է այդ սիգնալը, որ եկել են, բայց հիմա չգիտեն ոնց դուրս գան, որովհետև ակնհայտ բոլորի սիգնալը նույնն է, որ դուք խախտել եք Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ մտել եք Հայաստանի սահման։ Այս իմաստով ես կարծում եմ, սա այսօր էլի ասել եմ, մեզ համար սա ներքաղաքական բնույթի հարց չի, սա մեր պետական սահմանի, մեր պետության, մեր տարածքային ամբողջականության հարցն է, եւ բնականաբար բոլորով պետք է իրար հետ այս ճգնաժամը հանգուցալուծենք։ Ճգնաժամը հանգուցալուծելուց հետո կնայենք, կտեսնենք ինչի այդտեղ զորք չկար, կկանչենք ԳՇՊՏ-ին, կանչենք կնայենք տենանք էլ որտեղ զորք չկա։ Ես ասեմ շատ տեղերում Ադրբեջանն էլ զորք չունի, որ ուզենակ մենք կարող ենք գնալ այնտեղ կանգնել։ Բայց հիմա հարցը դա է, թե հարցն է նա, որ այս վիճակից կարողանանք խաղաղ դուրս գալ հետ պատերազմյան Հայաստանում։ Այսքանը ես բնականաբար կարծում եմ, որ շատ ճիշտ էր այս հայտարարությունը ընդունելը, որը հիմա կընդունենք, եւ նաեւ միջազգային բոլոր հարթակներում խորհրդարանական դիվանագիտությունը նույնպես պետք է կիրառվի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն պարոն Մարուկյան եւ իմ քայլե խմբակցության անունից ելույթ կունենա Լիլիթ Մակունցը, խնդրեմ Տիկին Մակունց համեցեք։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, շնորհակալություն եմ հայտնում ընդդիմադիր երկու խմբակցություններին այս քննարկումը նախաձեռնելու համար եւ հայտարարության տեքստի նախաձեռնությունը ստանձնելու համար։ Սա իհարկե չափազանց կարևոր է նաեւ մեր քաղաքացիներին ներկայացնելու հնարավորինս մանրամասն, թե ինչ է կատարվում Սյունիքում, ինչպիսի գործողություններ է ձեռնարկում կառավարությունը, պատկան մարմինները եւ ինչ ընթացքով է գնում ամեն ինչ։ Հայաստանի Հանրապետության ցանկացած տարածքի յուրաքանչյուր սանտիմետրի անվտանգության հարցը մեր ամբողջ պետության անվտանգության հարցն է եւ մեզանից յուրաքանչյուրի անվտանգության հարցն է։ Եվ մենք իրավունք չունենք որևէ կերպ անվտանգային խնդիրները խառնենք ներքաղաքական խնդիրներին։ Ներքաղաքական հարցերը
բարձաբանելու ժամանակ կունենանք անպայման, այդ թվում նախընտրական փուլում, բայց անվտանգային հարցերը պահանջում են մոբիլիզացիա, պահանջում են համախմբում եւ միամուռ կերպով այդ խնդիրների լուծում։ Երբ այլ պետությունների խորհրդարանները քննարկում են օրինակ Հայաստանի Հանրապետության անվտանգությանն առնչվող հարցեր եւ ընդունում են բանաձևեր, անկախ իրենց տարաձայնություններից այդ պետությունների խորհրդարանների падգամավորները միահամուռ կերպով պաշտպանում են մեր անվտանգության հարցը եւ դատապարտում ագրեսիան։ Կարծում եմ հատկապես մենք, երբ դա մեզ է առնչվում, մենք նույնպես ավելի շահագրգիռ պետք է լինենք անվտանգության հարցերում համախմբվելու։ Ուզում եմ ընդգծել, որ այն, որ Հայաստանի Հանրապետությունը շահագրգռված է տարածաշրջանում կայունության պահպանմամբ, վկայում է նաև այն արձագանքը, որը Հայաստանի Հանրապետությունը տվել է Ադրբեջանի կողմից սադրված գործողություններին եւ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ արված ոտնձգությունների փորձերին։ Այն, որ Հայաստանի Հանրապետությունը այս պահին անում է առավելագույնը բանակցային ճանապարհով լուծելու խնդիրը եւ ադրբեջանական կողմին վերադարձնելու ելման դիրքերին, սա նույնպես դրա վկայությունն է։ Սա իհարկե չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ չէ ցանկացած զարգացումների։ Եվ դա է պատճառը, որ մենք դիմել ենք այն անվտանգային համակարգին, որին մաս ենք կազմում, ՀԱՊԿ-ին, անհրաժեշտության դեպքում այդ թվում նաև ուժային գործողություններ ձեռնարկելու համար, ինչպես նաև մենք աշխատում ենք իհարկե մեր մյուս միջազգային գործընկերներին, որոնցից հանրային արձագանք նույնպես ստանում ենք։ Հստակ նշվեց այն ճանապարհը, որով Հայաստանի Հանրապետությունը գնում է խնդրի լուծման համար եւ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունն ու սուվերենությունը ինքնիշխանությունը պահպանելու համար։ Ես ողջունում եմ նաև այն գործընկերներին, ովքեր հարցեր են բարձրացնում, որոնց պատասխանները հնչում են այստեղից եւ կհնչեն։ Մենք նաև առաջարկել ենք, եթե կա անհրաժեշտություն դռնփակ ռեժիմով քննարկելու համապատասխան գերատեսչությունների հետ անհրաժեշտ հարցերը, ապա մեր գործընկերները բոլորը ազատ կերպով կարող են իհարկե դա անել։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ելույթները ավարտվեցին, մինչ խոսքը եզրափակիչ ելույթի համար մեր գործընկերոջը փոխանցելը, ուզում եմ տեղեկացնեմ մեր падգամավորներին, որպեսզի գան դահլիճ, որտեղ ելույթից հետո լինելու է քվեարկություն, պարոն Աբովյան, խնդրեմ եզրափակիչ ելույթի համար կենտրոնական ամբիոնը Կխնդրեմ, եթե հնարավոր է 2 րոպե ավելացնեք, պարզապես տեքստը։ Աշխատեմ, չընդհատեմ, բայց դուք էլ Մինչ անցնել հայտարարության ընթերցմանը պարզապես չեմ կարող չարձագանքեմ եւ ի սկզբանե բոլորի համար հասկանալի է, որ այսօրվա մեր քննարկումները իրենք ոչ միայն նվիրված էին հայտարարությանը, որին իմիջիայլոց մասնակից էին նաև որոշ անկախ պատգամավորներ, շնորհակալություն, այլ բարձրաձայնել այն խնդիրները, պատճառները, ինչի համար է այս սենց իրավիճակ ստեղծվել, որովհետև միջև մենք բոլորս չնայենք խնդիրներին, պատճառին, մենք չենք հասկանում, իմ տպավորությունն է, որ մի կողմից գիտեք, կներեք, ստիպված եմ այդ բառը օգտագործել, շո կիսատ պռատ իրավիճակ է։ Մի կողմից ելնում ենք, ասում ենք Թուրքիա, Ադրբեջան եւ այլն, տենում եք, էս-են, ճիշտ ենք ասում։ Ճիշտ ենք ասում, բան չեմ ասում, բայց կներեք, ընդամենը 1 ամիս առաջ կամ անմիջապես պատերազմից հետո շուտ դիվանագիտական հարաբերությունների մասին էր խոսք գնում սենց օդի մեջ։ Չեմ մեղադրում, չէ, ես պարզապես ելույթներն եմ ասում, կամ ինչ որ դե մենք պետք է ամեն ինչ անենք, ինչ որ կոմունիկացիաներ, ճանապարհներ, բան շոսես բարի բաներ էր խոսվում։ Մեռանք ճղելով մեջտեղից, մենք մեռանք ճղելով, որ իրանք դա ընդունում են որպես թուլություն։ Եվ դա էլ է պատճառներից մեկը։ Ստեղ գիտեք, եկեք սենց անենք, սա մեղադրական ելույթ չի, պարզապես փորձենք հասկանանք խնդիրը ինչումն էր։
Միջև խնդիրը չտեսե, հա հասկանում եմ, հաճելի չէ, որ ընդդիմությունը դուրս է գալի եւ ասում է, այն ինչ կա, այն իրականությունը, հասկանում եմ, հաճելի չի։ Բայց միջև չնայենք, չհասկանանք խորքային պատճառը, հա ոչ մի բան չի փոխվի։ Կներեք, բանը նախարարը եկավ, նստեց, որ ելույթ ունեցավ, չէ, ելույթ չունեցավ, կներեք, եկավ ոնց տպավորություններ, ոնց որ սենց ուղեկցեց կառավարության անդամներն ու էլի գնաց տուն, կամ չգիտեմ, որտեղ գնաց, չգիտեմ։ Ինչի համար չխոսած։ Ես կրկին անգամ կրկնեմ, թույլ տվեք ընթերցեմ հայտարարությունը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը։ Սահմանամերձ գոտիներում, մասնավորապես Սյունիքում եւ Գեղարքունիքում ստեղծված ճգնաժամային իրավիճակի արկա խնդիրների եւ դրանց լուծման ուղիների, սահմանների պաշտպանության եւ անվտանգության ապահովման ուղղված հարցերի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը արձանագրում է, որ 2021 թվականի մայիսի 12-ին Սյունիքի մարզի Սև լիճ տարածքի ուղղությամբ ադրբեջանական զինուժը սահմանների ճշգրտման եւ որոշակի աշխատանքներ Սյունիքի սահմանային հատվածներից մեկում կատարելու պատրվակով ներթափանցել է Հայաստանի Հանրապետության տարածք, խորանալով մի քանի կիլոմետր դեպի Վերիշեն բնակավայր։ Ադրբեջանական զինուժի մի քանի հարյուր ներկայացուցիչներ այս պահին շարունակում են գտնվել Հայաստանի Հանրապետության տարածքում Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի որոշ հատվածներում։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի սույն թվականի մայիսի 13-ի տեղի ունեցած նիստում արձանագրվել է, որ արդեն երկրորդ օրն է Սյունիքի մարզի Սև լճի շուրջ եւ մերձակատարակցներում ճգնաժամային իրավիճակ է։ Ադրբեջանական զինուժի այս գործողությունները անընդունելի են Հայաստանի Հանրապետության համար։ Դա ակնհայտ ոտնձգություն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ եւ Հայաստանի Հանրապետությունը որևիցե դեպքում չի հանդուրժի ստեղծված իրավիճակը։ Հաշվի առնելով Ադրբեջանի վարած հակահայկական ռազմատենչ քաղաքականությունը, Ադրբեջանի ղեկավարության կողմից վերջին շրջանում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ բացահայտ նկրտումները, այդ թվում ուժի կիրառման սպառնալիքներ պարունակող բազմաթիվ հայտարարությունները, ինչպես նաև տասնամյակներ շարունակ պետական մակարդակով քարոզվող հայատյացությունը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը խստագույնս դատապարտում է Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգությունները եւ փաստում, որ Ադրբեջանի կողմից վարվող ագրեսիվ քաղաքականությունը խախտում է ՄԱԿ-ի կանոնադրությամբ ամրագրված միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքները, ինչը Հայաստանի Հանրապետությանը իրավունք է վերապահում իրականացնել միջազգային իրավունքով ՀՀ համանդրությամբ եւ օրենսդրությամբ նախատեսված համարժեք բոլոր գործողությունները։ Բոլոր ազգային ժողովի որպես Հայաստանի Հանրապետության ժողովրդի բարձրագույն ներկայացուցչական մարմին հայտարարում է ձեռնարկվելու են վճռական կոշտ գործողություններ Ադրբեջանի ռազմական ագրեսիան կասեցնելու եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդին եւ ինքնիշխան տարածքը պաշտպանելու նպատակով։ Կոչ է անում միջազգային հանրությանը դատապարտել Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ ուղղված սադրիչ գործողությունները, ուժի գործադրման սպառնալիքները ու փաստացի գործադրումը, որը սպառնում է տարածաշրջանային փխրուն խաղաղությանը եւ անվտանգությանը։ Շնորհակալություն, ժամանակը ավարտվել է, պարոն Աբովյան։ Կներեք եւ վերջի պարբերությունը։ Ազգային ժողովը Հայաստանի Հանրապետության ժողովրդի անունից հայտարարում է. մեր կողմից ձեռնարկվելու են բոլոր համարժեք միջոցները Ադրբեջանի ռազմական ագրեսիան կասեցնելու եւ մեր պետական սահմանը ու ժողովրդին պաշտպանելու նպատակով։ Կոչ են կանում միջազգային հանրությանը դատապարտել Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության դեմ ուղղված սադրիչ գործողությունները, ուժի գործադրման սպառնալիքները ու փաստացի գործադրումը։ Շնորհակալություն, պարոն Աբովյան։ Հարգելի գործընկերներ, այս պահին տեղի կունենա քվեարկություն։ Խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղերը։ Քվեարկություն։
Կողմ 86 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումը միաձայն միասնական ընդունվեց։ Շնորհակալություն, նիստը ավարտված է։